Մարդկա ժամացույցը վերաբերում է որպես աքսեսուար, մարդկա վերաբերում է որպես ֆունկցիոնալ նաև գործիք։ Բրենդը ստեղծվել է Հայաստանում, Time-ը հենց, որի մեջ մտնում է համ բրենդ mix-ը, պորտֆոլիոն, այսինքն ինչ բրենդներ են ներկայացված, ու երկրորդը իր կոնցեպտը, ու այս չափի մեծ խանութների ցանց ռեգիոնում չկա։ Ավելի լավ է $50 կամ 20,000 դրամ պայմանական, թե կուրսով վերածենք վճարես կրես Casio, քան 20,000 դրամ վճարես ու կրես fake Rolex։ Եթե հիշում եք, անցուղիներում, պատժամկաներում լիքը ժամացույցներ են ներկայացված fake մեծ բրենդների անուններ էր գրած, բայց շատ էժան գներով վաճառվող, այսինքն այն ժամանակ որ մենք մտանք շուկա, գրեթե հանրապետության 90%-ը կեղծ ժամ էր կրում կամ գնում նվերի համար։ Լյուքսը միշտ աճում է, երբ որ ճգնաժամ է, միջին մինուսը անկում է ապրում։ Հետևաբար հենց գոնե ստատիստիկ տվյալներ ենք ունենում, որ լյուքսը աճել է, ես ասում եմ ուրեմն լավ չի էկոնոմիկայի վիճակը, եթե պրեմիում առևտուրը մեծանում է։ Պարտադիր չի ապրանքը լինի լյուքս, որ սերվիսը լինի լյուքս։ Իհարկե։ Ողջույն։ Armenian Business Portal-ի եթերում կրկին բիզնեսմեն թե բզբզմեն հաղորդաշարն է, եւ այսօր իմ հյուրն է Արսենե Մնացականյան։ Արսեն ջան, ողջույն։ Ողջույն։ Արսենը Time ընկերության գլխավոր տնօրենն է, եւ ինչպես մեկնարկին պայմանավորվեցինք, այսօր մեր զրույցը լինելու է դույով, որպեսզի ավելի ամիջական լինի եւ որպեսզի նաեւ հետաքրքրություն առաջանա ընթացքում, հա, մենք խաղի ֆորմատով է լինելու, այսինքն ունենալու ենք հարցեր պատասխանների տարբերակներով, բայց մեր թիմը ամեն ինչ արել է, որպեսզի Արսեն ջան ավելի մեծ հավանականություն ունի սխալ պատասխանի, այսինքն հարցերը դիտավորյալ խճճող են, եւ ինչու որտեվ հետաքրքրված ենք, որ սխալ պատասխանի դեպքում ունենանք բզբզ հարցեր, հետեւաբար եթե ինչ-որ կուզենայիք մեկնարկին, ինչ-որ մի հատ հետաքրքիր նորամուծություն, նորություն, ինչ ունենք տարվա կտրվածքով, մի երկու խոսքով, խնդրեմ։ Մի փոքր ուղում ընկերության անունը Timeless-ը, Time-ը խանութների ցանցն է, որը կառավարվում է Timeless ընկերությունների կողմից։ Ու ընկերության մասին դե կներկայացնեմ հաջորդ ընթացքում արդեն քննարկենք հարցերին զուգահեռ։ Շատ լավ։ Դե ասում եմ, քանի դեռ մեր այն թիմակիցը, որը այս տեքստը կազմել էր, պատկերացրեց, թե այս ամսվա պրեմիայից որ զրկվեց, ինչի այդպես ստացվեց, Արսեն ջան, հա, ասում եմ, կարելի նկարանումից հետո ասեիր, բայց ոչինչ, ձայնագրվել է։ Հիմա երկու շաբաթ է քիչ կհանգստանա ծախսադրում։ Եվ այսպես առաջի հարցը, հա, քանի մասնաճյուղ ունի Time Group-ը բոլոր ներկայացված երկրներում։ Մենք ունենք ներկայացված Ես ունեմ տարբերակներ, կարելի կարդայի։ Հա, կարդացեք։ Հա։ Մեկը էս պատասխանը։ Մեկը պատասխանը ճիշտ գիտե։ Մեկը ճիշտ գիտե։ Բայց ասեք, հետաքրքիր է։ 42, 45, 46 եւ 44։ 45։ Ահա։ Այսինքն բոլոր ներկայացված երկրներում մենք ունենք 45։ Այո։ 4 երկրում ենք ներկայացված, այո, ունենք 45 խանութ սրաներ, 4 երկրները միասին վերցրեց։ 42, 45, 46, 44, 45-ն է ճիշտը։ 45-ն է ճիշտը։ Եթե 4-րդ երկիրը, որը մենք այլ մոդելով ենք աշխատում, այսինքն մենք մեր ստեղծած Time brand-ը առաջի անգամ տվել ենք sub franchise, եթե բացվել այնտեղ 2 խանութ, խոսքը Ուզբեկստանի մասին է։ Եթե այդ 2 խանութը հանենք, այն ցանցը, որ մեր անմիջական կառավարման տակ է 43։ Պարզա, հասկացա, քանի որ 43-ը մենք չունենք, ունենք 45-ը, ուրեմն սա ճիշտ պատասխանն է, Արսեն ջան, այնպես որ ունենք ճիշտ պատասխան, քանի երկրում ենք ներկայացված, ասենք 4, Ուզբեկստան, Հայաստան։ 4 երկրում, Հայաստան, Վրաստան, Բելարուս եւ Ուզբեկստան, Բելարուսում իհարկե սանկցիոն լարվածության ֆոնին մենք մի փոքր այլ որոշում ենք կայացրել բիզնեսի առումով, որ մենք կարողանանք շատ ավելի նորմալ պայմաններում կատարենք մեր օպերացիոն գործունեությունը։ Շատ ակտիվ ենք Հայաստանում, Վրաստանում, ինչպես ասացի, Ուզբեկստանում sub franchise մոդելով անցած տարի ենք սկսել տեղական պարտների հետ
2 խանութ հաջողվել է բացել, դե շուկան նոր այնտեղ, նոր է բացվում, ու ընդհանուր առմամբ տենց առևտրային կենտրոններ էլ չկան, առաջի լաբը բացվել է անցած տարի։ Հետևաբար մենք ստիպված ենք շուկային զարգացման զուգահեռ նաև ընդլայնել ցանցը լոկալ պարտների հետ։ Հայաստան Վրաստանում անմիջական մեր կառավարման ձեր կառավարման տակագետում։ Արսեն ջան, քանի որ նշվեց մի շատ կարևոր հանգամանք, որը չէի կարող անտեսել, հա, այդ ֆրանշիզայի ֆորմատներն են, հա, իրենք փորձարկումը առաջի անգամ արվում, գիտակցաբար ընտրված է, որովհետև մասշտաբայնացման տեսանկյունից այդ ուղղությունը զգում եք, որ ավելի մեծ պոտենցիալ ունի։ Եթե կարելի է մի քիչ փակագծեր բացենք, էլի, որովհետև աշխարհում հիմա բավականին տարածված է արդյունավետության տեսանկյունից այդ ֆրանշիզա ֆորմատների մշակումը, հա, որովհետև պրակտիկան ցույց տվեց, որ գործընկեր, գործարար ունենալը ավելի հեշտ է, հա, զարգացման տեսանկյունից, քան պայմանական աշխատակից ունենալը հեռավոր երկրներ եւ այլն։ Ձեր պարագայում այդ մոդելը ոնց է ընտրվել եւ ինչպես գնահատական կտայիք, արդեն ինչքան ժամանակ է աշխատում, հա։ Մոդելը ընտրվել է իհարկե պատահական, այսինքն հետաքրքրություն եղել մեր բրենդի հանդեպ։ Մեր բրենդի ֆրանշիզայի տրամաբանությունը հետեւյալն էր, որ բրենդը ստեղծվել է Հայաստանում, Time-ը հենց, որի մեջ մտնում է համ բրենդ միքսը, պորտֆոլիոն, այսինքն ինչ բրենդներ ներկայացված, ու երկրորդը իր կոնցեպտը։ Այդ տիպի կոնցեպտ, որ մենք ունենք, մենք համարում ենք մեր ամենամեծ մրցակցային առավելությունը։ Նաև դա է պատճառը, որ մենք հիմա այն շուկաներում, որ գտնվում ենք, absolute լիդեր ենք։ Ու այս չափի մեծ խանութների ցանց ռեգիոնում չկա, որտեղ կան 45 խանութ, ներկայացված են շուրջ 50 ժամացույցի ու զարդերի բրենդներ։ Հետևաբար մենք ֆրանշիզա տվել ենք եւ մեր բրենդի միքսը, որոնց հետ ունենք կոնտրակտներ, եւ այն կոնցեպտը, որը ունիկալ է, այսինքն միատարա բոլոր երկրներում անխտիր։ Այսինքն լոկալ պարտներին շատ հետաքրքիր էր ջանք չդնի նոր դիզայնի, նոր կոնցեպտի, նոր ինչ որ նաև դնել սխալվելու, չէ՞ որ ինքը նաև ձեր փորձն է առնում։ Այն ինչ կար, ինքը պետքա վերցնի ու ֆրանշիզայի դե տրամաբանությունն էլ էտա, որ պահի այդ ստանդարտները, copy paste-անի իր շուկայում, հետո արդեն այդ բրենդը իր մարքեթինգային համապատասխան գործունեությամբ, որը էլի ուղղորդվում է ու ձեր կողմից սփորթարվում մեր կողմից, կարողանա զարգացնի բրենդը։ Ստրատեգիկ առումով ձեր հարցը ուներ նաև կոնտեքստ, դա մեզ հետաքրքիր էր թե ոչ, իհարկե այո, որովհետև այդ 4-րդ շուկան ինքը շատ մեծ շուկա է ու նոր զարգացող։ Երկրորդը ինքը մեծացնում է նաև մեր բանակցային դիրքերը մեր պարտներների հետ, որտեղ այլ բան է խոսած մի շուկայից, այլ բան է խոսած 4 շուկայից։ Ես որ հիշում եմ, երբ որ Time-ը սկսեցինք, որպես բրենդ, որպես կոնցեպտ դրա ստեղծումը, ես միացել եմ ընկերությանը 12 թվականին, որ երբ ոչ մի բան չկար, մի հատ կանոնադրություն էր ընդամենը, այսինքն 0-ից է ստեղծվել ամեն ինչ, նույնիսկ մեր դրսի պարտներների հետ որ սկսեցինք բանակցությունները, Հայաստանի տեղը քարտեզի վրա ոչ միայն դժվար էր բացատրել, այլև գոնե մատով ցույց տալ, որտեղ ինքը երկիրը շատ փոքր է։ Իսկ այն միջազգային բրենդերի համար էլի։ Իհարկե, իրանց համար շատ փոքր էր, շատ փոքր շուկա էր, այդ առումով կոմերցիոն առումով նաև շատ անհետաքրքիր, որտեղ իրանք բիզնեսի տեսանկյունից են նայում։ Ու շատ դժվար էր իրանց համոզել այդ պայմանագրերը էքսկլյուզիվ ստորագրել ու գալ շուկա։ Բայց հաջողությունը կայանում էր նրանում, որ նախ շուկան այդ մասով բաց էր, absolute մի քանի խաղացողներ կային, որից մի քանիսը իրականում լուրջ խաղացողներ էին, բայց գլոբալ շուկայում առանձնապես այս ինդուստրիան զարգացած չէր։ Եթե հիշում եք, անցուղիներում, պատժամկաներում լիքը ժամացույցներ են ներկայացված, fake, մեծ բրենդների անուններ էր գրած, բայց շատ էժան գներով վաճառվող, այսինքն այն ժամանակ որ մենք մտանք շուկա, գրեթե հանրապետության 90%-ը կեղծ ժամ էր կրում կամ գնում նվերի համար։ Հիմա մշակույթը չգիտակցելով որ դա կեղծ է։ Իհարկե, չգիտակցելով, ուղղակի շուկայում ներկայացված չէին այդ բրենդները։ Այդ մշակույթն էլ մեզ հաջողվեց փոխել, այսինքն մեր մտնելու ոչ թե նպատակը այդ մշակույթ փոխելն էր, բայց այդ մշակույթը առաջի նախապայման էր բիզնեսը հաջողացնելու առումով, որովհետև մենք կարողացանք իհարկե դժվար, բայց շատ երկար ժամանակահատվածում YouTube-ներով էինք ակտիվ, Facebook-երով, Instagram-ներով, այլ տիպի PR
գործունեության, որ մարդկանց բացատրենք, որ ավելի լավ է $50 կամ 20,000 դրամ պայմանական, թե կուրսով վերածենք վճարես կրես Casio, քան 20,000 դրամ վճարես ու կրես fake Rolex։ Fake-ը ամեն դեպքում միշտ ինքը ճիշտ չի։ Ես միշտ այն ժամանակ կատակում էի, ասում էի ոնց որ քշես 0.1, բայց կապոտին Mercedes-ի զնակով ու դու քեզ ներշնչես։ Աշխատես դու քո ապակից Mercedes ես տեսնում, հա։ Բայց ինքը ասա կողքից որ դասպես կողքից մեկատերում եմ որ 0.1 է, հա։ Այսպեսի մի հատ պահ, հա, իսկ այդ տարածումը, հա, երբ որ մենք մի բան է, երբ որ շատ հզոր փորձառություն ստացակ Հայաստանում, չէ՞ որ ամեն անգամ չի որ այդ փորձառությունը copy paste-ով աշխատում է տարբեր երկրներում, որտեղ ես ուզում հանկարծ մեզ լսող դիտողների մոտ չձևավորվի այտենց հեշտ մոտեցում, որ ֆրանշիզան դա ընդամենը եկեք մի հատ էլ ֆրանշիզա մոդելով աշխատենք։ Ինքը բավականին լուրջ քննություն է, որտեղ ես այտենց բավականին մեծ պրոյեկտների ֆրանշիզաների մեջ ներգրաված եմ, ու ասեմ դες ես ապշած այդ պրոյեկտը դες 1.5-2 տարի մշակվում է, հա։ Այսինքն դա ընդամենը PDF ֆորմատով իշո պրեզենտացիա չի ֆրանշիզայի։ Այ երբ որ ֆրանշիզա ձևավորում, տպավորությունը որ դու քո քննություն բիզնեսը քննության մեջով ես անցկացնում, որտեղ այսուհետև պետքա ֆինանսական մոդելը ցույց տաս արդյունավետությունը քառակուսի մետրից եւ այլ, որովհետեւ այն մարդը որ առնում է, հա, ինքը իրականում պետք է ձեր շահերից է բխում, որ ինքը հաջողի։ Ինչքան ժամանակ է արդեն անցել, հա, Ուզբեկստանում, կա արդեն ձեր համար այդ ձեր ցանկալի հաջողությունը իր մոտ ու տեսնում եք արդյոք որ այսուհետև այդ ֆրանշիզա մոդելը կարա տարածվի այլ երկրներով կամ ուրիշ տեղեր որպես մոդել արդեն ավելի հեշտ տարածման մոդել։ Բնականաբար մեզ հետաքրում է այդ մոդելը, որովհետև այդ մոդելը էլ եմ ասում ամբողջովին մշակված է ստեղ գլխամասում ու կառավարվում է այդ աջակցությունը դուք այստեղից այո գլխամասից իր մարքեթինգային արշավներից, իր վիզուալներից, իր խանութի կոնցեպտից, իր լոկացիայի ընտրությունից այդ բոլոր ասպեկտները հաշվի առնելով։ Հետաքրքիր է, իհարկե հետաքրքիր է, պոտենցիալ կա, այո, տեսնում ենք պոտենցիալ, ինքը դժվար է իմպլեմենտացիայի առումով, որովհետև մեր մոտ մի բրենդ չի, որպես կանոն, ֆրանշիզաները շատ արագ հաջողակ կոնցեպտ են լինում, իհարկե եթե ամեն ինչը գրագետ կառավարվում է, երբ որ ինքը մոնոբրենդ է, որովհետև մենք էլ ենք ֆրանշիզա կրող, օրինակ Pandora բրենդի մասով 12 թվականից ներկայացնում ենք հանրայիտ բրենդը, որը մինչև այսօր աշխարհում համար 1-ն է։ Իր ճանաչելիությամբ, իր կոնցեպտով, իր զարգացվածությամբ, աշխարհում տարածվածությամբ ու հասույթի ինքը բավականին հեղափոխական մոդել է, դրա մասին է պետք է ասել։ Հասույթի առումով նաև վերև ներքև կա, ոնց որ նորմալ բոլոր բիզնեսներում, բայց այս պահի դրությամբ էլ նույնիսկ Pandora բրենդին նույնիսկ մոտիկ մրցակից չկա, դրանով մենք նաև ուրախ ենք, որտեղ այդ բրենդը ֆրանշիզա մոդելով մենք ենք ներկայացնում։ Այսինքն դուք նաև ուրիշ ֆրանշիզայի հետաքրքիր մոդելներն եք նաև ներսից։ Հա պետք է հաշվի առնել բոլոր բրենդների մատակարարման շղթաները, բոլոր բրենդների ստանդարտները, ստոքերում առկա ապրանքների իրավիճակը, որը եթե նայում ենք մինչև 20 թվական COVID առաջ ու հետո էականորեն դժվարացրել է բիզնեսը։ Այստեղ կա դժվարանում է, հա, ընտրությունը ում հետ աշխատել, հա, որովհետև ռիսկը բավականին մեծ է։ Դժվարանում է ընտրությունը, դժվարանում է պրոդուկտների առկայությունը, եթե տեսնում եք նաև միջազգային շուկաներում այդ հումքերն են թանկանում, որտեղ այդ ապրանքները վերջը զարդերը պատրաստվում են հիմնականում մեր պորտֆելի 90%-ը արդեն արծաթ ու ոսկի է, ու բրենդներն էլ իրանք բիժուտերիան գնալով նվազեցնում են ու ավելի շատ կենտրոնանում են թանկարժեք մետաղների վրա, որը արծաթն է, որը ավելի մատչելի է բոլորիս համար, ու ոսկին մի քիչ ավելի։ Դրանք միջազգային շուկաներում գները թանկանում են, այսինքն լոկալ պարտները կախված այդ առումով արտադրողից անընդհատ գինը բարձրանում, դու ստիպված պիտի գինը բարձրացնես, նույնն է ժամանակների մասով հումքը մեծ պողպատի մաս կա, որը օգտագործվում է արտադրության մեջ, 20 թվականից հետո մենք ռեգուլյար բրենդներից ստանում ենք ինֆորմացիա, որ հումքի թանկացման պատճառով մենք ստիպված ենք բարձրացնել ապրանքի գինը։ Բնականաբար ինքը էկոնոմիկա է, ապրանքի գինը ինչքան բարձրացավ, այնքան իրացնելը շուկայում ավելի դժվար է լինում, որովհետև ամեն պարագայում հաճախորդը անկախ նրանից ինքը ինչ ստատուսի հաճախորդը ունի բյուջեի սահմանափակվածություն։ Շատ հետաքրքիր բան ասացիր, ասեն չի կարել դրան չարձագանքեի։ Կա մի հատ էսպիսի կարծրատիպ, որ լյուքս սեգմենտը ինքը, որովհետև երբ որ կլասիկ ձևով խոսում են, հա, տենց բրենդներին, там
բիզնեսը շատ դուրս գալիս է այդ կարծատիպի հետ ծանոթ եք էլի, ասում են լուքս սեգմենտը փող չի հաշվում։ Կարևորը դու արժեք ստեղծես։ Ու դες մարդկանց ասում են այնիշ բարձրացնում հենց լուքս սեգմենտը շատ լավ գիտի արժեքը, ինքը գիտի ինչ արժի, ինչ է կատարվում եւ շատ դեպքերում նույնիսկ հասկանում է թե ինչի է գնագոյացման այս կամ այն ապրանքը թանկացել ու միշտ չի որ ինքը պատրաստ է դրա հետ, հա, համաձայնվի եւ ավել տա, որտեւ կա տես մոտեցում, երբ որ մեր հայաստանյան արտադրանքին ասում են դուք ձգտեք դեպի լուքս սեգմենտ կամ ունիկալ բան, որտեղ հաճախորդը այդքան զգայուն չի գնաճին։ Ու դա եւս մոլուցք է, որովհետեւ իրականում չկա հաճախորդ, որը որ չի հաշվում իր գումարը եւ իր մեջ չունի այդ հոգեբանական բարիերը։ Բնականաբար լյուքս սեգմենտը ներկայացված է իհարկե քրոնոգրաֆ խանութների ցանցում, ամենամեծ խոշոր խաղացողն է եւ Հայաստանում եւ Վրաստանում։ Այդ բիզնեսը իմ կառավարման տակ չի, հետեւաբար շատ մանրամասը հաճախորդների վարկի հետ կապված ինֆորմացիա չունեմ։ Ես զուտ իմ տեսանկյունից որպես հաճախորդ ու նաև բիզնեսի կառավարիչ ու ընդհանուր առմամբ էկոնոմիկայից հասկացող, կարծում եմ, որ փողը անվերջ չի լինում։ Որևէ կետում ինքը ունի սահմանափակվածության էլեմենտար բան, թե ծախսելու, թե առաջարկելու։ Եթե այդպես լիներ, ապա ներկայացական մեքենաները միշտ պետքա լինեին պայմանական, հա, եվրոպական հավանականությունը, որ այնտեղ կան հայտնվեն չինական, ճապոնական եւ այլ մեքենաներ, որովհետեւ շատ քիչ է պատկերացնում, բայց արի տես, այսօր դու նայում ես բավականին շատ ընկերություններում, մանավանդ արտասահմանում, հա, տարածված է այդ ոնց են ասում, կոմֆորտից մի քիչ բարձր, հա, բիզնես կլասի մեքենաներ, որ մենք զարմանում ես, ասում ես, արդյոք իրանք այդքան հաշվարկ էին արել, այո, տեղ կա, որ բրծնում է արդեն լյուքսի գաղափարը, մարդը ամեն միշտ հաշվարկ անում։ Երբ որ գալիս է ճգնաժամեր, կրիզիս, ինքը կապ չունի ավելի մակրո մակարդակում, թե օրինակ կովիդը, պանդեմիան, թե ավելի միկրո մակարդակում երկրներում, լյուքսը միշտ աճում է, երբ որ ճգնաժամը միջին մինուսը անկում է ապրում։ Հետևաբար հենց գոնե ստատիստիկ տվյալներ ենք ունենում, որ լյուքսը աճել է, ես ասում եմ ուրեմն լավ չի էկոնոմիկայի վիճակը, եթե պրեմիում առևտուրը մեծանում է։ Կովիդի ժամանակ կամ նույնիսկ 24 թվականի ցուցանիշներ ես որ նայել եմ, օրինակ top 5 բրենդներից առաջի տեղում Rolex-ն է, 24 թվականին 11 միլիարդ դոլար հասույթ է ունեցել 1.2 միլիոն հատ ժամացույց վաճառելու արդյունքում, այսինքն կարող եք պատկերացնել ինչ մասշտաբի մասն է խոսքը։ Տղեր ունենք ոնց ասում եմ դասագրքային ճշմարտության հակասող երևույթ, որտեղ ասում են լյուքս սեգմենտը ճգնաժամին տուժում է, հա։ Չէ, լյուքս սեգմենտը ճգնաժամին իմ պատկերացման մի քիչ սխալ եմ, բայց այն տվյալները իմ ոլորտից ես որ ունեմ աճում։ Ես նույն ձև համաձայն եմ այդ թեզի հետ, մի պարզ պատճառով, որ մենք մտանք պերմանենտ կրիզիսի շրջանակում, երբ բոլորը հասկանում են, 20 թվականից մենք այդպես մշտապես ինչ-որ կրիզիսներ մեկը սկսում, մեկը ավարտվում է, մյուսը սկսում է, ու զարմանքը այն էր, որ նույն Mercedes-ը ինքը հրաժարվեց այլ մեքենաներից, էկոնոմ եւ այլ սեգմենտից եւ ֆոկուսը բռնեց լյուքսի վրա, որովհետեւ այդ միակ սեգմենտն է, որ աճում է։ Այսինքն ու դու տեսնում ես, որ աճ ես նկատում եմ այնքան քանակի, բայց ասես ես ավելի ֆոկուս այստեղ պայեմ, հավելյալ արժեք ստեղծեմ, մեկը թանկ եմ վաճառում, մարդուն հավելյալ արժեք տամ, քանց լղոզվի ընկերության ուշադրությունը, հա, A կլաս, B կլաս, ինչ ասես չունեին, էլի, այնտեղ հորինել էին։ Այդպես վիճակագրություն կա, տարբեր թե մեքենաների ոլորտում, թե ժամացույցների, թե անշարժ գույքի ոլորտում, թե այլ ոլորտներում այդ վիճակագրությունը կա։ Հիմա դա համապատասխանում է շատ իրականությունը ավելի ճիշտ է ցույց տալի, թե չէ, չգիտեմ, բայց ամեն դեպքում թվերը շատ դեպքերում մենք ասում ենք, որ այդ իրացիոնալիզմը, հա, ինքը շատ կարևոր գործոն է տնտեսական հարաբերությունների մեջ, չափից ավել տրամաբանական մտածելակերպը կամ ինչպես ասում են ասել, այդ գծային մտածելակերպը, հա, եթե հարուստը ապա այսպես է վարվում, եթե կրիզա չի աշխատում, ամեն անգամ ինչ որ կա մի հատ այդ համակարգային մտածելակերպի շրջանակում ամեն գործոնները շատն են, էլի, քանց ընդհանրապես կարող է միտեղ կրիզիս է, բայց ուրիշտեղ օրինակ պայմանական շատ անգամ կապում են պատերազմները ոսկու գնի հետ, հա, որտեղ ասում են ոսկի գինը աճում, որտեղ մարդիկ ոսկի են առնում, եթե մարդիկ ոսկի, պետությունները ոսկի են առնում, ապա շատ մեծ է հավանականությունը, որ պատերազմ է լինելու, հա, բայց լիքը դեպքեր պատմության դեպքում եղել է, որ ընդհանրապես դա ուրիշ բանի հետ էր կախված, փոփոխությունների հետ ավելի շատ կապված է, որտեղ մարդիկ չեն հասկանում ինչ է լինելու, հա, հիմա պայմանական արտարժույթը փոխվելու է, բիտկոինը դառնալու, ինչ է դառնալու, ոսկի միշտ կա, ու որպես այլ միջոց, հա, էդ էլ է սկսում աշխատել։ Եթե
ասած ասպա քննարկումը մեր շարունակելու շրջանակում անցնենք երկրորդ հարցին, եթե ամեն ինչ պատրաստ ենք, հա։ Դից ես մաքսիմալ փորձեցի այդ հաղթական տեմպը մի քիչ ջարդենք, sense մի անգամից ճիշտ պատասխաններ ո՞ս կլինի, Արսեն ջան։ Հարց համար 2։ Հյուսիսային պողոտայի մասնաճյուղում որ կողմում եւ որ հարկի դարակաշարում են ներկայացված Վաննա ապրանքանիշի ժամացույցները։ Դա իմ առօրյանա դժվար սխալվեմ։ Հա տարբերակներ ունեմ։ Դավայցի։ Ուրեմն մենք հաշվում ենք մուտքի կողմից եւ վերևից։ Այսինքն մուտքի կողմից ենք հաշվում եւ վերևից, հա։ Որտեւ 4-ը տարբերակ է, հետո չխճճվենք։ Ուրեմն աջից երկրորդ, ձախից առաջին, աջից առաջին, ձախից երկրորդ։ Որ կողմը եւ որ հարկի դարակաշարում են ներկայացված։ Ձախ կողմը ներկայացված դա միանշանակ ամենավերջի վիտրինան է առաջի հարկում։ Так, եղավ ուրեմն ձախից առաջին, դե ձախից երկրորդ։ Ձախից երրորդ, այնտեղ երրորդ հਵਾ վերջանում։ 1 2 1 2 3 երրորդի տակը։ Լսեք, հաշվում ենք մուտքի կողմից եւ վերևից ենք հաշվում։ Այդ վերևն էլ է շատ կարեւոր։ Վերևից, հա, երրորդի վրա։ Եթե վերևից ենք իջնում։ Ահա, վերևից, սենց ենք իջնում։ 3 վիտրինա ունենք։ Այո։ 1 2 3 երրորդը մա դրած։ Երրորդը մա դրած։ Այսինքն տարբերակ ձախից, բայց մենք չունենք է ձախից երրորդ։ Մենք ունենք աջից երկրորդ, ձախից առաջին եւ ձախից երկրորդ։ Ձախից երկրորդ եկեք համարենք, եթե երրորդ չունենք։ Որովհետեւ ասում եմ, մինչ մեր հարցազրույցը ավարտվում է, մեր քննարկումը ավարտվում է, արագ աշխատակիցներ ավելացնում են երրորդ։ Բանը, բայց ուրեմն տարբերակ ձախից երկրորդ։ Արսեն ջան, դժվար է քո այդ շփվելը։ Այսպես թեմա շա, ամեն ինչ էս անգիր հիշում ես։ Սա ճիշտ պատասխանն է։ Ենթադրում եմ կսխալվեմ։ Հա? Ճիշտ պատասխանն է սա։ Շատ դժվար է, դից։ Դա սխալական մարդ չի լինում, ուսով եմ կսխալվեմ, եթե ձեր նպատակը իմ սխալվելն է։ Մենք հեսա տենց հաջորդ հարցին տենց օգնություն կկանչենք։ Գեր ուժերին, որտեղ մենք մեզով չենք կարող փաստորեն։ Մի քիչ կուզենամ խոսենք սերվիսից, հա, եւ որտեղ շատ դեպքերում մտածում ենք, որ ռիթեյլը ինքը նշանակություն ունի, հա, տարբեր ռիթեյլերում տարբեր ուրեմն ապրանքատեսակներ եւ այլն ներկայացնեն, շատ դեպքերում մտածում են ռիթեյլի հենց շարժիչ ուժը բրենդն է։ Եթե դու ռիթեյլում ունես բրենդներ, դա բավարար է, հա։ Ու ցավոք սրտի շատ դեպքերում երկրորդական է դառնում այդ միջավայրը, սերվիսը, հետվաճառքային սպասարկումը ու լիքը բաներ, էլի։ Կամ էլ հակառակը։ Շատ լուրջ դրան վերաբերվում ենք, մենք դրա մասին պայմանական խոսում ենք, բայց իրականությունը լրիվ ուրիշ է, հա։ Կուզենամ մի քիչ այդ հարցերից տես խոսենք, հա, որտեվ մենք նշեցինք, երբ որ լավ ասացիք, ասիկ մենք ունիկալ մրցակցային մի հատ կոնցեպտ ունենք, ու այդ կոնցեպտը միայն մուլտիբրենդը չի, հա։ Այդ սերվիսն է, հա, իսկ սերվիսը դա նշանակում է աշխատակիցների հավաքագրում, արդիական հմտությունների ուրեմն տրամադրում եւ ստուգում, գնահատում, առելի մի հատ համակարգ է, էլի։ Հաճախորդի հետ հարաբերություններ, հա, չվաճառել ապրանքը ու մոռանալ այդ հաճախորդին, առելի մի հատ շղթա է, հա։ Կուզենամ մի քիչ Արսեն ջան, եթե այն ինչ որ գաղտնիք չի, կիսվես մի քիչ, որովհետեւ արդեն այն ընկերությունն է, որ կարողացել եք, հա, այսինքն ինքը նաեւ որակի չափանիշը ծառայության տեսանկյունից։ Հա, մի քիչ բացվենք, խոսենք այդ կարևոր թեմայից։ Մերսի ձեր գնահատականի համար, իրականում կարևոր է։ Միանշանակ բրենդ միքսը չի միայն, կարևոր է իհարկե ինչ բրենդ ես ներկայացնում, եթե ինքը ունի մեծ ճանաչելիություն, էդի հաջողության մի կտորն է, բայց դե դրանով մենակ չի սահմանափակվում։ Գոյություն ունի այդ մարքեթինգ միքս 4P, ու հիմա արդեն կա 5P, հիմա դառնա նույնիսկ 8-9P, այդ ստրատեգիան, որի մեջ այդ բրենդ միքսը որպես product, էդի այդ ստրատեգիայի մի կոմպոնենտն է։ Այնտեղ կա place, այսինքն որտեղ է ներկայացված, եթե ուշադիր եք եղել, մեր բոլոր խանութները, բոլոր առևտրային կենտրոններում, այդ թվում փողոցում ներկայացված են մաքսիմալ ամենալավ տեղերը, որովհետև դա ոչ թե
ուղղակի կապրիզեր կամ հաճույք, որ պիտի ավելի թանկ է, բայց ստրատեգիայի առումով մեր համար շատ մեծ պրիորիտետ ունի, նախընտրելիություն։ Իդեպ նույնն էլ Թբիլիսիում, Վրաստանում, մենք հիմա այնտեղ ռեգիոններում զարգացել ենք Զուգդիդի, Քութայիսի, Բաթումիում 2 խանութ, մեր հիմնական բանակցությունները առևտրային կենտրոնների հետ պիտի լինի ամենալավ տեղը։ Ու ելի եմ ասում, դա կապրիզ չի, դա ստրատեգիայի երկրորդ կտորն է։ Երրորդ կտորը գինն է, price-ը, այդ 5p-ի մեջ։ Էլի ստրատեգիկ առումով շատ ընդունված է բիզնեսներում այն գինը, որը բրենդն է թելադրում ու մեր պարտներները ունեն վաճառքի գին, որը թույլ են տալիս իրանց էքսկլյուզիվ դիստրիբյուտորին խախտի, բայց ոչ ավել պլյուս-մինուս 10%, մենք մաքսիմալ փորձում ենք պահպանենք այն գինը, որը Եվրոպայում այլ տեղեր նույն գինը կտեսնեք։ Իհարկե հիմա մի քիչ այս on-line մրցակցությունը շատ ավելի շատ վատացրել է այդ առումով շուկան, իհարկե լավացրել է հաճախորդի համար, շատ մեծ զեղչերով հնարավոր է որոշ անհայտ կամ կիսահայտնի սայթերում գտնել նմանատիպ պրոդուկտ, բայց մեր ապրանքը ինչ որ վաճառվում է Հայաստանում, Վրաստանում եւ մյուս շուկաներում շատ չնչինատարբերվում Եվրոպայում բրենդի գնից, որ էլի վաճառվում է մանրածախ ցանցում։ Գնի կարող է տատանումներ տան կապված կուրսային փոփոխությունների հետ, որը մենք ստիպված ենք անենք, բայց ոչ ավել։ Երրորդ կոմպոնենտը դա promotion-ն է, այսինքն մեր մարքեթինգային գործողությունները, ինչ ձև ենք մենք պրոմոթանում, զարգացնում բրենդները ու նաև ընդհանուր time-ը որպես բրենդ, որպես խանութների ցանց, որտեղ մենք ունենք երկու խնդիր, մեկը զարգացնել մարդու մտքում, գլխում, հոգում, սրտում time-ը, որտեղ դա հայկական մեր ստեղծած բրենդն է, ու երկրորդը time-ի մեջ այն բրենդները, որոնք միջազգային շուկայում շատ մեծ ճանաչելիություն ունեն բոլոր ասպեկտներով։ Մեր բոլոր top բրենդները, որը հնարավոր է ժամագործության ոլորտում ու զարդերի ունենալ, միջին մինուս ու միջին պլյուս, time-ում առկա է, օֆիցիալ, պաշտոնապես ներկայացված։ Չորրորդը people-ն է։ Այդտեղ կարանք տրակտով կանենք երկու տեսակետից, մեկը people նկատի ունենք հաճախորդ, մյուսը people նկատի ունենք աշխատակից։ Ներքին հաճախորդը։ Մենք երկուսն էլ, այո, բոլոր բիզնեսները խոսում են սերվիսից, խոսում են ծառայություններից, խոսում են այդ customer centric մոտեցումից, հայերեն, չգիտեմ, հաճախորդակենտրոնության մոտեցումից։ Դրանով կարանք ստուգենք, ասում եմ։ Ինքը բնականաբար չեմ ասի, որ ինքը կենացա, բայց հիմնականում ընդունված է, որ տենց բիզնես չկա, որ ասի հաճախորդի համար հետարքիր չի, հետարքիր է իմ պրոդուկտը, իմ խանութը, իմ ներքին դիզայնը, այն ծախսը, որ ես դրել եմ խանութի վրա, իմ բրենդ միքսը, իմ ֆրանչայզը եւ այլ եւ այլ։ Բոլորը դրանից են խոսում, որովհետեւ այդտեղ կա մեծ իրականություն։ Այն եկամուտը, այո, որը գեներացնում է ընկերությունը, դա ստանում է հաճախորդից։ Դրա համար ինչն է մեր նպատակը, մաքսիմալ կարողանանք տալ էքսկլյուզիվ սերվիս հաճախորդին։ Մեր մոտեցումը հետեւյալն է, չնայած մեր մոտ խոսեցինք լյուքսից, չի վաճառվում լյուքս դասի ժամացույցներ, պրեմիում, բայց մեր փիլիսոփայությունն է սերվիսը լինի լյուքս դասի։ Հաջողվում է թե չէ, չգիտեմ, մենք անընդհատ հետազոտություններ ենք անցկացնում շուկայում, թե հաճախորդներին բանավոր հարցումներով, թե ներողություն Արսեն, այսքան որ հստակ գիտեք թե որտեղ ինչ ապրանք է դրած, ես մի այտենց ցածրացեք, էլի համեստություն արեք, չգիտեմ։ Ընդհանրապես ասած թող հաճախորդներն ասեն, այստեղ մի շատ կարևոր բան կա, էլի, եկեք եմ որ ասում եմ իրերը պարզ կոչենք, էլի, շատ հեշտ է սիրել հաճախորդին, ես սիրում եմ, էլի, մեկ-մեկ, երբ որ փողը իր մոտ է։ Պարզ ճշմարտություն է, էլի։ Իսկ շատ դժվար է սիրել հաճախորդին, երբ որ փողը վերցրել ես արդեն։ Այսինքն փողը վերցրել ես, էլի, այդտեղ է սկսում իրական սերվիսը, էլի, փողը վերցնելուց հետո այ ո՞նց ես դու վերաբերում մարդուն, էլի, այսինքն մարդը խնդիր ունի, պայմանական սխալվել է, սխալ ժամացույց առել, կամ տարել է տուն, հա, պարզվել է, կամ մեկի ծննդին են գնացել, պարզվել է 4 հատ այդպեսի նվեր են բերել։ Հիմա այ ո՞նց է այդ ամեն ինչը, որովհետև հենց այդտեղ է երևում, էլի, այդ հաճախորդակենտրոնությունը, որովհետև ես մարդու, նա չի որ մարդը ուզում է հետ վերադարձնի, բայց այդ չի աշխատելու, դա չի երևալու։ Ու արդյոք մենք այդտեղ ճկունենք, լուծումներ ունենք, փորձում ենք իրան էլ հասկանանք, պարզա մենք չենք կարա ամեն հարցում
Հա, դες պայմանական 4 ամիս հետո բերել է, օգտագործել է ու ասում է, այսպես էս խնդիրը առաջացել։ Բայց ես նկատում խելամիտ մոտեցում է, էլի, ոչ թե ահաբեկիչ հաճախորդի կոնցեպտը, ոչ։ Մարդը առել է ինչ-որ խնդիր է առաջացել կամ ինչ-որ ժամանակ հետո նվեր քարտերի հետ հարցեր կան, ես ապշած եմ մնացել բավականին մեծ քանակությամբ ընկերություններ, չես տեսնում մանր տարերով տակը գրել են աշխատում ժամկետը 28 օրական 14 օր 32 ժամ, որ կյանքում չես կարա կարդաս մի հատ էլ հատուկ մասնագետապետ որ դա կարդա ու դեռ ես դու հասկանում որ այդ հաճախորդակենտրոնությունը շատ հեշտ է հրճակել, բայց շատ դժվար է սիրել հաճախորդին, երբ որ փողը իր ձեռից վերցրել ենք։ Որտեւ իրական սերվիսը տենց է։ Չէ, կարծում եմ նայեք, դժվար չի, պարտադիր է։ Էլի եմ ասում, պարտադիր է բիզնեսի նաև տեսանկյունից։ Երկրորդը, մենք ներքին քննարկումներում ես միշտ ասում եմ, որ մենք հիմա կառավարում ենք time-ը որպես ցանց, բայց time-ից դուրս մենք հաճախորդ ենք X, Y, Z այլ վայրերում, ռեստորաններից, բարերից, այլ խանութներից, հագուստի խանութներ, այլ նվերների խանութներ եւ այլն։ Միշտ ասում եմ, մեր մրցակցային առավելությունը երկրորդ մեր սերվիսն է։ Դա աքսիոմա է, ապացուցելու ենթակա չի, եթե չեղավ լավ սերվիս, իհարկե երազանքը հասցնել 100% իդեալականության, բայց ինքը շատ դժվար է, հաճախորդների հոսքը ու բազան անհամեմատելի է ի տարբերություն այս ինդուստրիայում այլ ոլորտի խաղացողներից։ Մենք մեր բազայում մոտ 150, մոտ 200,000 հաճախորդներ ունենք գրանցված։ Հետևաբար շատ լուրջ կապիտալ է։ Մոտեցումը հետևյալն է, ոնց կուզեիք դուք սպասարկվեք այլտեղ, կամ ձեր ծնողները, կամ ձեր քույրը, կամ ձեր եղբայրը, այտենց մենք պետք է փորձենք սպասարկենք հաճախորդին։ Ունենք բյուջեներում մեր տրեյնինգ պլաններ, այսինքն մեր ամբողջ ստաֆը ռեգուլյար անցնում է տրեյնինգ, անցնում է նաև ատեստացիա, գիտելիքների ստուգում, որովհետև ժամացույցի մեջ շատ մեծ կտոր կա նաև գիտելիքների ու հետաքրքիր ինֆորմացիայի, որը սովորական մարդը միգուցե չգիտի, որ այդ փոքր։ Բայց լրիվ նորմալ է որ մարդը չիմանա։ Հա, լրիվ նորմալ է, բայց դուք էքսպերտ պիտի լինեք, մենք պետք է, այո, մաքսիմալ լինենք էքսպերտ, որովհետև եթե մարդը իմանա ու մեր աշխատակիցը չիմանա, այ դա մի քիչ ամոթ կլինի մեր համար։ Հա, մարդը գա մի բան ասի, հա։ Իհարկե։ Ֆունկցիաների առումով, օրինակ, ունենք Casio G-Shock իր կոլեկցիան տեսականին, որը ունի շատ հետաքրքիր բարդ ֆունկցիաներ, նույնը Timex-ը, նույնը Seikon, նույնը Citizen-ը։ Բնականաբար, եթե հաճախորդին չի հետաքրքրում այդ ֆունկցիաները, պետք չի իրան բարձել այդ լրացուցիչ ինֆորմացիայով կամ չի օգտագործում, որտեվ մարդկա ժամացույցը վերաբերվում է որպես աքսեսուար, մարդկա վերաբերվում է որպես ֆունկցիոնալ նաև գործիք, որտեվ չափում է ճնշումը, չափում է ջերմաստիճանը, չափում է արագությունը, չափում է տարբեր տիպի մետրիկներ ունի այդ աքսեսուարը իր մեջ, նայած ինչ complication կա, բայց պետքա տիրապետի։ Մեր համար այդ սերվիսը շատ կարևոր է ու պահում ենք առանձին բաժին, որը ռեգուլյար զբաղվում է տրեյնինգներով ու այդ ատեստացիա, որպեսզի մենք գոնե ներսից վստահ լինենք, որ այն գիտելիքը, որը պարտադիր է, տիրապետում են մեր աշխատակիցները, խանութ-սրահների։ Երկրորդը այն լրացուցիչ սերվիսների մասին մենք միակ ընկերություն ենք իդեպ համ Հայաստանում եւ Վրաստանում, որ ունի այդ after sales service կոչված, այսինքն մեր in-source ժամագործի ու ոսկերիչի ծառայությունը։ Այսինքն կարող է ինչ-որ բան խազվի, փչանա եւ այլն։ Կարող է փչանա, կարող է մեխանիզմը չաշխատի, կարող է շատ չնչին դեպքերում 0.1% մեր ստատիստիկայով ապրանքը դեֆեկտիվ եկած լինի, որը կարիք ունի մեխանիզմ փոխվելու, որը մենք ձերի ենք փոխում։ Այսինքն գնումից հետո մարդը չի մնում մենակ այդ ապրանքի հետ։ Չէ, հետո ինքը պետք է գնա տարբեր կրպակներում ցույց տալով, ասի դալանների մեջ կամ տարբեր տեղեր, որպեսզի փորձի։ Ինքը շատ կարևոր բան է, էլի, որովհետև այդ սերվիս կոչեցյալը ինքը տենց մանրակրկիտ հետազոտությունն է հաճախորդի վարքագծի ինքը ոնց է վերցնում, որտեղ է կրում, ինչ է անում ու արդեն շատ մի հատ բան ասեցիք, որ կուզենայի դրա վրա ֆիքսեի եւ այդ այտենց պայմանական, եթե այտենց երբևիցե մենք այտենց ցիտատներ ստեղ դուրս բերենք, հա, անպայման sense դուրս կբերենք, այդ էներ, որ իշքան ապրանքը, այսինքն պարտադիր չի ապրանքը լինի լյուքս, որ սերվիսը լինի լյուքս։ Իհարկե։ Ու սա ոսկե կանոն է, ես զարմացած էի, որ պարզվում է, որ զարգացած երկրներում McDonald's-ը ինքը չի համարվում ռեստորան։
ինքը բարից բուն իմաստով fast food է։ Ու ոչ ոք այդտեղ չի հետևում։ Ու հակառակը, ինչքան ինքը գնում է զարգացող կամ էլ ավելի, երրորդական երկրներ, ավելի մեծ ռեսուրս է դնում, որպեսզի ցույց տա, որ ինքը ռեստորան է։ Ինչու, որովհետև այդ երկրներում ինքը McDonald's գնալը իրադարձություն է։ Ու հետեւաբար երեխայի հետ եթե ինքը եկել է, ինքը պետք է ռեստորանի բան ստանա, էլի տպավորություն։ Որովհետև այն ինչ որ հանդիպում ես Եվրոպայում կամ Միացյալ Նահանգներում McDonald's, ասում ես, եղբայր, ուրիշ տեղեր McDonald's ավելի լավն է, այսինչ է ձեր մոտ։ Այս ինչ վիճակ է, ու դու հասկանում ես, որ այնտեղ չկա այդ պահանջարկը, որ ինքը լինի ռեստորան։ Նույնը մենք միշտ մտածում ենք, որ լյուքս սերվիսը պետքա լյուքս ապրանքի կողք կլինի։ Այնինչ, մարդը շատ դեպքերում հենց միջինից բարձրից արդեն պահանջարկը կտրուկ սերվիսի հանդեպ ավելի զգայուն է։ Մեր երկրում իդեպ այդ պահանջարկը ավելի մեծ է, ես քանի որ ունեմ համեմատելու դաշտեր այլ երկրների հետ, ստեղ սերվիսի առումով ամենամեծ պահանջարկն է գրեթե այդ բոլոր իմ նշած 4-3 երկրների մեջ՝ Վրաստան, Բելարուս, Ուզբեկիստան։ Այսինքն մերոնք ավելի են գնահատում այդ ամենը։ Համ ավելի են գնահատում, համ ավելի են պահանջում։ Պահանջը շատ ավելի շատ է, քան մյուս երկրներում։ Դա երևի մենթալիտետի հետ է կապված կամ սպეციფիկա է կամ բնավորությունա կամ խարակտերիստիկա, չգիտեմ պատճառն ինչ է։ Հետո ենթագիտակցություն։ Բայց ինքը լավ դասիրակում է ու շուկաներում աշխատելու համար։ Նաև, ինքը նաև ստիպում է, որ դու այդ պլանկեն ավելի բարձրացնես սերվիսի առումով։ Շատ լավ է, Հայաստանում, այսինքն կայացած բիզնես սերվիսի տեսանկյունից ինքը կարա այլ երկրներում իմանա, որ ինքը ավելի հեշտ անցնել, այլ ոչ թե ուրիշ երկիր գնաց եւ պահանջարկը ավելի մեծ է։ Ու ավելացնեմ հաճախորդների առումով էլ, որովհետեւ մենք ասում ենք նշեցիք դուք, որ հաճախորդից հենց փողը վերցրեցինք վերջ, տենց չի։ Մենք ունենք Time Club, այսինքն այդ loyal հաճախորդների բազան եւ այդ պլատֆորմը, այդ պլատֆորմի միջոցով մենք ռեգուլյար կապ ենք պահում Այսինքն 150,000-ից ինչ-որ մի պայմանական 10%-ը ինքը շատ ավելի շատ, մոտ 86%-ը վերջի տվյալներով, երբ որ 24 թվականը փակինք, մոտ 90%-ը կարող եմ ասել, դրանք մեր հավատարիմ հաճախորդներն են։ Լոյալ հաճախորդներն են, որոնց տարբեր տիպի հնարավորություններ ենք տալիս, կախված իրենց գնումների քանակից, կախված իրենց հետ ուղիղ հարաբերությունների մեջ ենք։ Ուղիղ հարաբերությունների մեջ ենք, շատ դեպքերում էքսկլյուզիվ ակցիաներ ենք անում միայն իրենց համար, ու էլի, եթե ստրատեգիկ առումով ենք նայում բիզնեսին, միշտ կա retention ու կա acquisition, դրանց հայերեն հոմանիշները չգիտեմ, նոր հաճախորդներ եւ հին հաճախորդներին էլի բերել հետ բերել խան։ Ներգրավվածություն եւ երևի երկրորդական վաճառք թե եւ այդպես է, հայ նոր հաճախորդներ գրավել։ Ասաջան, արդից օգտվելով մեզ լսող դիտողներին խնդրենք, եթե գիտեք ավելի ձեր բիզնեսը ոնց եք ավելի հայերենով ճիշտ օգտագործում, խնդրեմ մեկնաբանություններում գրեք, որտեվ լրիվ նորմալ բան է, որ մենք նոր բառերը եւս հայերենում հայտնվեն, մենք օգտագործենք, այնպես չի որ ուզում ենք, ստիպված ենք խաղում, որտեղ միջազգային գրականությունում դա կա։ Շատ դեպքերում ուղղակի ստիպված են։ Շատ լավ, եւ երբ որ դուք նայում եք, ներգրավելը ավելի թանկ է։ Գործող հաճախորդներին հետ բերելը խանութ ավելի էժան է բնականաբար, քան նոր հաճախորդին բերելը։ Դրա համար զուտ բիզնեսի էգոյի տեսակետից ավելի տրամաբանական է, որ դու ջանքդ, ֆոկուսդ ամեն առումով մարքեթինգի, PR-ի, սերվիսի, վաճառքի թիմի կողմից դեպի հաճախորդ մաքսիմալացնես, որպեսզի այդ ձեր ասած փողը վերցրեցինք ու վերջել հաճախորդը մեր համար թանկ չի, նույնիսկ եթե զուտ մեր մետրիկը չափի չլինի, մեր էգոն, մեր փողը, մեր միակ շահը, դա ապահովում է այդ սա միայն մարդասիրական մկրտումներով չի, որ դու հաճախորդի պետք է սա հստակ բիզնես տրամաբանություն է կա, որը որ ավելի ճիշտ է, էլի։ Արսեն ջան, շարունակենք, քանի որ ասում եմ, զգում ենք, որ դժվար է, հա, դժվար է ստացվում հանել դեպի ոնց են ասում, սխալ հարց, այնպես որ օգնության են կանչի արհեստական բանականությանը։ Հաջորդ հարց արհեստական բանականության կողմից է, խնդրեմ լսեք, եթե պետք կլինի կկրկնեմ, հա։ Ըստ Watch Analytics կայքի որն է եղել 2024 թվականին աշխարհում ժամացույցների քանակով ամենաշատ վաճառված շվեյցարական բրենդը։ Rolex-ը առաջի տեղում է 11 միլիարդ հասույթով։ Մոպե։ Watch Analytics կայքի որն է եղել 2024 թվականին աշխարհում ժամացույցների քանակով ամենաշատ վաճառված շվեյցարական բրենդը։ Так, Rolex-ը։ Ըստ Watch Analytics։ Так։ Միանշանակ Rolex։ Ուրեմն, ის ինչ եղավ։ Ահա, արհեստական բանականություն։ մենք ունենք տարբերակներ
հա, 1 վայրկյան։ Տարբերակներ ունենք, կարամ կարդամ, եթե պետք է, էլի։ Ուրեմն մենք ունենք Rolex տարբերակը, ունենք Swatch տարբերակը, ունենք Casio եւ ունենք Tissot-ը։ Rolex Ամենաշատ վաճառված տարբերակները ուրեմն Rolex-ն է։ Watch Analytics կայքի, որն եղել 2024 թվականին աշխարհում ժամացույցների քանակով ամենաշատ վաճառվածը, ասում ենք Rolex-ը։ Swatch-ն է։ Ամեն քանակով։ Հա, ես հասույթով գնացի։ Բա, ես ախր 3 անգամ ամեն ինչ անում եի քանակով։ Քանակով Swatch-ը ճիշտ է։ Հա, Swatch-ը ամենաշատն է, բայց այսին դեպքերից է Արսեն ջան ուրախացանք։ Մի հատ բզբզ հարց, ի՞նչ է որ չենք քաշում, էլի։ Քաշենք մի քիչ բզբզանք, հա։ Դա միջև ուրեմն հարցը կարդակ, մի հատ այսպեսի հարց, էլի։ Ինչ որ ժամանակ կար, ասում եմ, ժամացույցները ժամանակից շուտ, հետաքրքիր է, չէ՞, ժամանակները ժամանակից շուտ։ Ոնց որ տենց որոշեցին գցել տենց մոռացված տեղ, էլի, ասեցին ժամացույցը պետք չի, եթե ժամացույցը մարդուն պետք է ժամ ցույց տա, ապա ժամ արդեն հեռախոսի մեջ ամենուր եկա, էլի, ինչի մարդուն։ Բայց ինչ որ շատ գեղեցիկ ձևով իրանք վերակենդանացան։ Իրանք ոչ թե վերադարձան ժամացույցները որպես ժամացույց, հա, դες ոնց որ չպայքարեցին նույն դիրքի համար, հա, իրանք ինչ որ ուրիշ տեղից մտան։ Իրանք արդեն այսօրև նաև կարգավիճակի մասին են, նույնիսկ ինտերնետում բավականին տարածված է այդ հիերարխիան, հա, ժամացույցների, թե որ կլասի ժամացույցը ինչ մարդու մասին է եւ այլ, հա։ Ու այդ միամիտ, երբ որ հրապարակում են այս կամ այն քաղաքական գործիչը այսին ժամացույցով, հա, հասկանում ես, որ դա միամիտ չի։ Պատահական չի։ Հա, ու շատ դա ինչ որ պայմանավորված էր, ներսից մի երկու հատ որտեվ զարման գիտեք ինչ եմ ես ասում, որովհետեւ մենք հիմա ասում ենք դե աշխարհը փոխվել է, դրա համար կոնյակ չեն խմում մարդիկ։ Այսինքն փոխվել են մարդիկ, կոնյակ չեն խմում, հիմա վիսկին է պոպուլյար։ Իսկ կարող ենք հասկանանք, որ կոնյակ վաճառողները, հա, իրանք ինչ որ մի հատ գործ չեն անում, որ պիտի անեին, հա, որովհետեւ չկա հասկացողություն ժամանակները փոխվել է, կա միշտ դիրքավորում, հա։ Այս ժամացույցը ինչ որ գեղեցիկ ձևով դիրքավորվեց, հա։ Մի երկու բառ կոզնամ դրան անդրադառնանք ու արդեն բզբզ հարցը կարդանք։ Ժամացույցը միշտ է գեղեցիկ ձևով դիրքավորված եղել իմ կարծիքով։ Իհարկե մինչև այս ինդուստրիա գալը ես շատ քիչ ինֆորմացիա ունեի ժամացույցի մասին, միգուցե իմ պատկերացումներն էլ մի քիչ ուրիշ էր, բայց ինքը շատ հետաքրքիր ուրիշ աշխարհ է, շատ ունիկալ, իր էմոցիաներով, ստատուսի ընդգծմամբ, էգոյի ընդգծմամբ, ճաշակի ընդգծմամբ, շատ դեպքերում կա թեզեր, որ նաև բնավորությունը կարաս հասկանաս։ Ես զարմացել եմ, որ ինքը դիտարկվում է նաև որպես ինվեստիցիոն պրոդուկտ։ Հա, որոշ բրենդերի դեպքում իհարկե ինքը ինվեստիցիոն պրոդուկտ կարող է համարվի, ու խոսքը ավելի պրեմիում բրենդերի մասին է, բայց ժամացույցը տարբեր տիպի, ասենց ասեմ, ֆունկցիոնալություն ունի, խոսքը ուղղակի ֆունկցիոնալության մասին չի, ինքը մոդա, ինքը ստիլ է, ինքը էգո է, ինքը իհարկե մի քիչ ստատուս է ու ցուցամոլություն, ինչ որ դեպքերում բնականաբար օրինակ այն մարդը, որ զբաղվում է սպորտով կամ սպորտային իրավիճակում ամբողջ օրվա ընթացքում չեք տեսնի կլասիկ ժամացույց կրի, հիմնականում ավելի սպորտային եւ այլ։ Շատ հետաքրքիր էմոցիոնալ, այո, էմոցիոնալ ինքը ֆակտ կտոր ունի իր մեջ, այս ոլորտը շատ հետաքրքիր ու հիմնականում տարածված է, որ եթե ուզում ես գոնե շատ արագ մարդուն գնահատես, ժամացույց, գոտի ու կոշիկներ, ու կանանց դեպքում նաև պայուսակը ձեռքի։ Գոնե արագ կարող ես այդ րոպեին հասկանաս ում այդ գործ ունես, մինչև իհարկե իր այդ շփվել է։ Ես ամբողջովին հաստատում եմ այդ թեզը, որովհետև fashion retail-ում բավականին ընդունված է, հա, մանավանդ տղամարդկանց կոշիկ վաճառելուց անպայման ժամացույցին նայելը։ Հա, ժամացույցին նայելով դու կարող ես հասկանալ, որ սեգմենտի կոշիկ պետք է իրեն առաջարկես, որ որովհետև 10% սխալմամբ հաստատ, հա, այսինքն հավանականությունը սխալվելու 10% է, դու ճշգրիտ կընկնես այդ կետը, ու այդտեղ է էլի մի հատ ուրիշ պրոյեկտի շրջանակում աշխատում ենք, ապշած է թե ժամացույցը ինչ լուրջ է հետազոտվում, էլի, այսինքն ինքը այսուհետև մի ուրիշ բանի մասին է, այսինքն մարդը ժամացույցով ինքը դեկլարացիա է անում մի բան, ու դու պետք է կարողանաս այդ բանը կարդաս։ Եթե չես կարդում, դե խնդիրներ կա, բայց ֆիզիկա է, ինքը նաև մեծ աշխատանք է, ուզում ասեմ ինքը շատ ավելի շատ է, քան թե իր փոքր չափերը։ Շատ լավ։ Դե բզբզ հարց։ Ինչ ես կարծում կհաջողեիր, եթե ոլորտում չունենայիր մրցակից, մրցակիցներից որին կնշես, ում շնորհակալ ես։ Շատ լավ հարց է։
Իմ համար պրինցիպիալ է, որ ունենամ մրցակից։ Էսի անկեղծ եմ ասում։ Որովհետև նույնիսկ այս կապիտալիզմում, ասենց ասեմ, իհարկե երկրներ կան վայրի կապիտալիզմը, երկրներ կան մի քիչ ավելի սահմանափակված այդ վայրենությունը, պատմությունը ու փորձը ցույց է տվել մասնավորապես տնտեսության ու բիզնեսի, որ մրցակցությունն է բերեց զարգացմանը։ Չկա մի դեպք, երբ որ մոնոպոլիան կամ մոնոպոլ էկոնոմիկան ինքը բերի զարգացվածության, անհնար է։ Միգուցե ֆինանսների փողային առումով ինքը լինի ավելի ուժեղ, որտեղ իր դիրքը մոնոպոլ է, մենակ ինքն է վաճառողը, մենակ ինքն է այդ պրոդուկտը ներկայացնողը, բայց զարգանալու առումով, այսինքն երկարաժամկետ բացառվում է դա ցանկացած այսօրվա տնտեսագիտությանը հակառակ թեզա, մրցակից չունենաս ու զարգանաս։ Ինքը երկարաժամկետ հատվածում համ քեզ է փչացնում, համ բիզնեսն է փչացնում, համ հաճախորդից ենք խոսում, հաճախորդի հանդեպ հարաբերությունն է փոխանում, որտեղ մենակ ես եմ, ուզում ես արջ, չես ուզում չէ, կոնցեպտն է անընդհատ ենթագիտակցորեն գլխիդ մեջ աշխատելու։ Երբ որ կա մրցակցություն, դու անընդհատ աշխատում ես քո կարճաժամկետ ու երկարաժամկետ ստրատեգիաների վրա, որը մենք հիմա էլ ենք անում։ Ես նույնիսկ թմի հետ որ խոսում եմ, ես միշտ ֆիքսում եմ այն մոտեցումը, այն թեզը, որ օրինակ իմ կամպանիայի համար Time խանութների ցանցի մեր մրցակիցը մեր միայն ուղիղ մրցակիցները չեն, որոնք վաճառում են էլի ժամացույցներ կամ զարդեր։ Շատ լավ։ Ես անուղակի մրցակիցներ ասում եմ մտեք առևտրային կենտրոն, որ խանութը տեսնեք, նու բանկերից բացի երևի մեր մրցակիցներն են։ Մի քիչ էլ կատակով, մի քիչ էլ որ ուռճացնում եմ խոսակցությունը, ասում եմ Բաղրամյանի վրա ամերիկյան համալսարանի տակը կա ծաղկի կետ, որտեղ վաճառում են գեղեցիկ ծաղիկներ, վարդեր։ Նու մենակ այդտեղ չէ, քաղաքի տարբեր մասերում։ Հիմա այդ ծաղկի կետը ձգվեց։ Չէ, թող չձգվի, թող ինքն էլ այդ մրցակցությունը գիտակցի լավ է, որ դա էլ է մրցակցություն։ Ասում եմ, այդ ծաղկի կետը Time-ին մրցակից է։ Ինչի՞, որովհետև մեր գնումների 50%-ը դա գիֆտինգ է, նվեր է։ Տղան առնում աղջկա համար, աղջկա առնում տղայի համար, մոր համար, ծնողի համար, քույր, եղբայր։ Պայմանական միշտ այդ օրինակն ասում եմ մարտի 8-ը, երբ որ մեր առևտրի ամենապիկային օրերից մեկն է։ Հիմա եթե մենք հաճախորդին չտանք են սերվիսը, եթե մենք հաճախորդին չտանք են մարքեթինգը, չտանք են պրոդուկտը, չտանք այն ամեն ինչը, ինչ որ պարտավոր ենք կամ ուզում ենք տանք, այդ տղան շատ հաճույքով ոչ թե Time-ից կառնի ժամացույց կամ զարդ, կառնի շատ գեղեցիկ ծաղկեփունջ կնվիրի իր ընկերուհուն, հաստատ ընկերուհին չի նեղանա, էլի, ասին չես ծաղիկ տվել, ծաղիկ նվիրել, ոչ թե ժամացույց կամ զարդ։ Էլ չեմ ասում, ցանկացած խանութ նվեր քարտեր ունեն, նոր խոսում եք դրա մասին, ամենապրիմիտիվ ու չչարչարվելու դեպքը կարա լինի, մտնում ես ցանկացած բրենդային խանութ, նվեր քարտը վերցնում ես, նվեր քարտը նվիրում ես քո սիրած, քո հարգված որևէ մեկին, ում ուզում ես դու նվերը տաս։ Հիմա մենք ո՞նց անենք, որ մեկ չգնա մեկը ծաղիկ առնի, մյուսը չգնա այդ նվեր քարտն առնի, մյուսը չմտնի պարֆյումի խանութից էս առնի, մյուսը շոր առնի, մյուսը սա սուվենիր, հուշանվեր եւ այլը, այլ գա Time, Pandora, Toast եւ մնացած մեր խանութները, բրենդները, նաեւ ներկայացնում ենք Zag Bijou իր առանցին կոնցեպտով ֆրանսիական բրենդը զարդերի, որ գա այնտեղ մաքսիմալ մեր ջանքը պիտի դնենք նրան, որտեվ եթե մենք այդ gifting destination փիլիսոփայությունն ենք ուզում ենք սարքենք ամենալավը ու հաստացի տվյալներն են ցույց տալի, որ մեր հաճախորդների 50%-ը գալիս է նվեր գնելու նպատակով, հետեւաբար մենք պիտի մաքսիմալ մրցակցենք, որպեսզի գան մեր մոտ, այլ ոչ թե գնան մրցակիցների մոտ։ Դա ինչ է տալի, դա տալիս է, որ մենք անընդհատ մոնիտորինգ ենք անում շուկան, անընդհատ նայում ենք ինչ է կատարվում միջազգային մակարդակում, ինչ է կատարվում այլ ոլորտներում, ինչ է կատարվում մրցակիցների մոտ, ինչը մենք պիտի լավացնենք, ինչը պիտի ուղենք, եթե ունենք սխալներ։ Հիմա շատ մեծ ֆոկուս ենք դրել ստրատեգիայի առումով այդ թվայնացմանը, այդ digitalization-ին, ուզում ենք հասկանանք իրականում մենք մեր խանութների ցանցում բացի back office-ում, որ ուզում ենք թվայնացնենք մեր ամբողջ կառավարումը, ինչ թվայնացված պրոդուկտներ տանք մեր հաճախորդին, մեր e-com, մեր սայթի միջոցով, Time-ի եւ խանութներում օֆլայն հարթակում, որպիսի մենք տարբերվենք։
դա ֆորմուլա է, եթե չունեցար մրցակցային առավելություն, երկարաժամկետ հատվածում կրվում ես։ Հետևաբար մրցակիցները կան, հիմա մրցակիցների առումով նաև մի հատ ուրիշ գաղափար ուզում եմ ֆիքսեմ։ Պատկերացրեք ֆուտբոլի խաղ մի թիմն է մենակ խաղում։ Այն մյուս թիմը դուրս չի եկել դաշտ։ Այստեղ կարանք ավելացնենք նաև, կարանք ավելացնենք ձեր սիրած թիմն է խաղում։ Որ մարդը չմտածի, ձեր սիրած թիմը մենակով դուրս է եկել դաշտ։ Հələ 20 րոպե նայես իրար ոնց են վազում իրար 20 րոպե չեք նայ, հավատացած եմ 2 րոպեից կծիծաղ կանջոտ։ Հետո, հա, այ նախ դա երկրորդը շատ կարևոր է, որ այդ մրցակցությունը ինքը տոնուսի մեջ է պահում, նաև տրեներին տոնուսի մեջ է պահում, երկրպագուին տոնուսի մեջ է պահում, այո, խաղացողներին տոնուսի մեջ է պահում, բժիշկներին տոնուսի մեջ է պահում, տարբեր տիպի մարզիչներին, տնօրեններին, իրանց օգնականներին, որ այդ խաղը կրեն, այդ կուբեկը վերցնեն։ Հետևաբար մենակ խաղը, որը կոչվում է մոնոպոլիա, երբեք չի կարա լինի զարգացում, ինքը ավելի շուտ ծիծաղալու է ու ավելի շատ ժանգոտացնելու է ամեն ինչը։ Հետևաբար մրցակիցներին վերաբերվում ենք շատ հարգանքով։ Մշակույթի կուզենանք նշենք։ Օրինակ կա ինչ-որ մի հատ ընկերություն, որ այս վերջի շրջանում, հա, 3 ամսով է նկատել եք, անուղակի նույնիսկ ինչ-որ սերվիզի մի տար, ասել եք, ինչ հետաքրքիր սերվիզ է մատուցում։ Սա կարելի է նաև մեր ոլորտում հաշվի առնել, ոչ թե կրկնել, այլ հաշվի առնել, որ այս մոտեցումը կան, իհարկե, կան, թե մեր ուղիղ մրցակիցների մոտ, թե անուղիղ մրցակիցների մոտ, ասում եմ, ես որպես հաճախորդ էլ շատ հաճախ մոնիտորինգ եմ անում, լավ դեպքերը նկարում եմ, կիսվում եմ մեր գոլեգաների հետ, որ զուտ միտքը վերցնես, զարգացնես քո ձևով։ Կան Հայաստանում ուզում եմ ֆիքսեմ իհարկե մրցակցությունը այդքան չի իշքան մի շուկաներում, մենք ստեղ աբսոլյուտ լիդեր ենք այդ առումով, մշակույթի առումով արգելված է մեր մրցակիցների մասին որևէ նեգատիվ կոմենտ անել թե հաճախորդին, թե մնացածներին, պետք է հարգանքով վերաբերվես, դա պարտադիր է, դա էլ ինքը այտենց պրոտոկոլնի խոսակցություն չի, իրականում նույնիսկ շատ ենք նկատել, երբ որ հաճախորդուն ցույց է տալ այդ հարգանքը մրցակցի մասին, ինքը շատ ավելի շատ լոյալ է դառնում քեզ, քան թե շարունակում է գնալ այդ մրցակցի մոտ։ Հետևաբար նույնիսկ դրանով ստուգում է ձեր վերաբերմունքը։ Դրանով ստուգում է, ու հաճելի է, երբ որ դրական բան ես խոսում, կարծում եմ մարդուն ավելի հաճելի է, քան թե նեգատիվը, դաժե մրցակցի կամ պրոդուկտի մասին։ Հաճելին կարող է զարմանքել առաջացնել։ Իհարկե։ Իսկ նեգատիվը ինքը սպասում է, որ հեսա ինչ-որ անուն է տալու, դուք ասում եք դրանք ինչով են լուրջ։ Այսինքն, բայց մեկ է մի հատ բան եք ասում, իրանք ասում են, հա, լսեք, սրանք, այսինքն ինքը հիմնավորում է այն նախորդ որ մենք խոսում ենք էքսպերտային փորձագիտական այդ կարգավիճակը, որպես էքսպերտ չկա բիզնես, որ չունենա ուժեղ կողմ։ Երբ որ դու այդ կոմերցակցի ուժեղ կողմը ֆիքսած ասում ես, մարդը մտածում է, լսի, ինչ հետաքրքիր է, փաստորեն իրենք այս ոլորտի փորձագետն են, էքսպերտն են, հա, իրանց ավելի ճիշտ աշխատել, որտեղ կարող է նույն բանը այնտեղ կրկնված չլինի։ Միանշանակ Վրաստանում մրցակցությունը շատ ավելի ուժեղ է, շատ ավելի լարված են այդ առումով, այնտեղ թե ուղիղ մրցակիցներն են շատ ավելի զարգացած ու ավելի ուժեղ շուկայում, իրանց տարածվածության առումով, իրանց ներկայացվածության առումով բրենդ միքսերն են տարբեր, այնտեղ մրցակիցների Բայց այնտեղ եւս դուք ունեք էքսկլյուզիվ փաթեթ։ Այնտեղ ունենք էքսկլյուզիվ փաթեթ, այսինքն այն բրենդները, որ ներկայացնում ենք Հայաստանում, ներկայացնում ենք Վրաստանում, մի քանի տարբերություններ կա, բայց ոչ թե պակաս այլ ավել, ու ֆոկուսը ամեն դեպքում նույնն է, այսինքն այստեղ նույնիսկ հարցը ոչ միայն Հայաստանի մասին է, հարցը Time brand-ի մասին է, հարցը Time brand-ի մեջ ներկայացված բրենդների մասն է ու իրականում հարցը հաճախորդի մասն է։ Անկախ ազգությունից, սեռից, տարիքից, եթե լավ չվերաբերվեցիր, իրականում էլ երբեք չեն գա, որտեղ ընտրությունը շատ մեծ է։ Միանշանակ այսօր այդ ոնց են ասում, հա, դեֆիցիտ կոչեցյալ ապրանքի չկա, այսօր հակառակը, այսինքն մի հատ հետաքրքիր բան կա, գործընկերներս են ասում ամենավատ բանն է, որ այսօր աշխարհում փողը շատ է, բայց այդ փող բերելու միջոցն է բարդաց է, բայց ակնհայտ փողը ավելի շատ է, քան երբևից է, հա, բայց այդ փողը ներգրավելը բարդ է դարձել, որովհետև շատ լավ նշեցիք, տարբերակներն են փոխվել, հա, ընդամենը weekend ծաղկաձորում կարա փոխարինի ժամացույցը, հա, այն որ առաջ չէր կարա մտածել, որ այդ երկու երևույթը սպա, հա, gym, fitness, ցանկացած բան, ցանկացած ոլորտ։ Շատ լավ, արդեն ասենք հաջորդ հարցին, շատ լավ, այդ հարցը տենց այդքան է փաստորեն բզբզ չեն, հա, տենց հեշտ հանգիստ անցնում ենք։ Չէ, բզբզեր, բայց լավն է։ Հա, շատ լավ հարց։ Հաջորդ հարց։ Որքան է Instagram-յան էջում տեղադրված Pandora Day արշավի վերջնական տեսահոլովակի դիտումները։ Թվեր կա։ Պիտի գուշակեմ ասեք։ Վաու։ Շատ լավ է։
Ուրեմն գնացինք։ Ես մեկը գուշակելու վրա։ Մեկը գուշակելու վրա։ Հաստատ չեմ հետևում Instagram-յան մեջ։ 145,000, 167,000, 203,000 եւ 225,000։ Time-ի Instagram-յան էջի մասնախոսքը։ Այստեղ ուզում եմ տրամաբանությունս աշխատացնեմ դրա վրա։ Time-ի Instagram-յան էջում տեղադրված Pandora Day արշավի վերջնական տեսահոլովակի դիտումները։ Կարծում եմ առաջինը պետք է լինի։ Ուրեմն 145, 167, սա 1000 բոլորը հազարներով են։ 145, 167, 203, 225։ Առաջինը 140։ 145։ Ոչ էլ համոզելու եմ, բզբզ հարց են քաշում։ Ճիշտ ասցի։ Չէ։ Սա սխալ պատասխանն է, ճիշտ պատասխանը 203,000-ն է։ Շատ լավ։ Բայց քանի որ ուրեմն բրավո մեր մարքեթինգի թիմին։ Հա, ասում սխալվեցի ես, բայց շատ լավ որ մեր մարքեթինգի թիմը 203,000 դիտում է ապահովել։ Փայլուն թիմ ունենք մարքեթինգի։ Ես այստեղ մի քիչ երկու բառով կուզենայի խոսեինք, հա, այդ թվային հարթակներում, հա, որտեվ առաջխաղացման մասին, որովհետև եթե 7 պայմանական 6-7 տարի առաջ դա ունիկալ էր, հետաքրքիր էր եւ այդքան շատ չէր կոնտենտը, ապա այսօր այդ կոնտենտի աղմուկի դարում, հա, որտեվ այսօր անտանելի մեծ երևույթ է, այսինքն դու չես էլ հասցնում, հա, փորձել ինչ-որ մի ձև վերցնել մարդու ուշադրությունը, պահել, ինչ-որ մի հատ մեսիջ փոխացել, ու այդ մեսիջով բերել մարդուն խանութ, բավականին բարդ գործ է դարձել, ինչ-որ փոփոխություններ կան, դեռ շարունակում է ձեր կողմից դիտարկվել թվային հարթակը որպես թվային միջոցներ, էլի խողովակները, առաջխաղացման գործիք։ Ինչ նկատի ունեք թվայինը, նկատի ունեք սոցիալական ցանցերը, հա, պլատֆորմները, այսինքն Instagram, Facebook, TikTok եւ այլն, հա, որովհետեւ պայմանական պատկերացնել, որ 5 տարի առաջ մենք TikTok-ով բնակարան ենք վաճառելու, անհնար է, հա։ Իսկ հիմա դա լրիվ նորմալ երևույթ է, 2 տարի առաջ դրա վրա կծիծաղային նույնիսկ, հա։ Հիմա արդեն լրիվ նորմալ երևույթ է ու նույնը եղել է Facebook-ի դեպքում, նույնը Instagram-ի դեպքում։ Բայց միևնույն ժամանակ այդ կոնտենտը ավելացել է ու այդ աղմուկի մեջ յուրահատուկ դիրք վերցնել բավականին բարդ է դարձել։ Ոնց ենք աշխատում, ինչ-որ գաղտնիքներ կան, ասացիք արդեն որ ունեք ձեր ակումբի դեպ ասած այդ էլ հետաքրքիր մի հատ միջոց է ուղիղ շփվելու հետ, բայց նորերին այդ արժեքները քարոզել, տարածել, որտեվ եթե չես քարոզում, մոռացվում է, չէ՞, այդ արժեքները մշտապես պետք է քարոզվի։ Իհարկե։ Նայեք, այդ թվային հարթակները կամ պլատֆորմները, սոցիալական ցանցերը, Facebook, Instagram, TikTok, LinkedIn-ում ավելի ակտիվ ենք HR մասով, ամենակարևորներից մեկն է այսօր մեր մարքեթինգային ամբողջ պլանի մեջ։ Եթե 12-13 թվականին ես հիշում եմ մեր մարքեթինգային բյուջեն, հիմնականում շատ ավելի շատ ֆոկուս էր ըստ դրսի վահանակների, բիլբորդերի վրա, այնտեղ տարբեր տիպի մոլերում պլեյսմենտներ էին կանում։ Հիմա գրեթե մարքեթինգային բյուջեի 90%-ը տված է թվային դաշտին, թվային ոլորտին։ Երկու պատճառ ունի, նախ առանց դրա հնարավոր չի զարգացնել բիզնեսը, հայտնի պատճառներով, որտեղ իրականում այդ պլատֆորմներն են իրանց կողմից շատ զարգանում։ Հիմա եթե նայես Facebook-ը 10 տարի առաջ ու հիմա կամ Instagram-ը, իրանք սարեզորի տարբերություն են։ Երկրորդը նոր սերնդի վրա, որովհետև չմոռանանք, որ մեր հաճախորդները շատ ավելի շատ ու գնալով դառնալու են շատ ավելի շատ նոր սերունդը 2000-ականներից հետո ծնվածները, որոնք էլի ակադեմիկ գրականության մեջ անվանում են միլենիալսներ կամ Generation Z, Gen Z-ները։ Իրանք իրանց բնավորությամբ թե որպես աշխատակից, թե որպես հաճախորդ էականորեն տարբերվում են նախորդ սերունդից։ Ու բոլոր այդ հետազոտությունները ցույց են տալիս, որ իրանք շատ այդ socialized են, այսինքն սոցիալականացված են, իրանց այդ գրուպինգները WhatsApp գրուպում, Viber գրուպում, Facebook-ներում իրանք շատ ավելի մեծ կարևորություն են տալի, նույնիսկ շատ դեպքերում, քան թե իրանց ծնողների կոմենտները, դիտողությունները կամ առաջարկությունները, դա ապացուցված է հետազոտությունների մասով։ Ու իրանք որպես հաճախորդ, ու իրանք որպես աշխատակից ամենաէֆեկտիվ իրանց կառավարելը, իրանց վարքագծի, դա այդ սոցիալական հարթակներն է։ Էդ էլ արդեն աքսիոմ է, ապացուցելու կարիք չկա, որովհետև ցանկացած տրենդ տեսնում ենք հիմա այդ նույն ինֆլուենսինգը, թե սպորտսմեն կլինի, թե շոու բիզնեսից կլինի, թե Քիմ Քարդաշյան կլինի, օրինակ, մի փոստը ինչա փոխում
կամ ինչ կարա փոխի, սկսած տրենդից, վերջացրած զուտ ճանաչելիության առումով մի վայրկյանում կարող է ճանաչելի դառնա այն X product-ը, որը երբեք դրա անունը չէր լսել։ Ստատիստիկ տվյալներով, օրինակ 25 թվականին ամբողջ աշխարհում աշխատուժի 75%-ը լինելու են միլենիալսներն ու Gen Z-ն, այսինքն 2000 թվականից հետո ծնվածները, որոնք արդեն 25 տարեկան են եւ ավել, այսինքն մեկ էլ իրանք ավելի շուտ են մտել գնման դաշտ, այսինքն գնումները ավելի շուտ են, ոչ միայն գնման, այլև ազդեցության։ Եթե հին սերնդին դժվար է գցել ազդեցության մեջ, լավ առումով ազդեցության, իհարկե նկատի ունեմ, խոսքը պոզիտիվ ազդեցության մասին է։ Եթե իմ սերնդին ինձնից ավելի բարձր սերնդին ազդելը շատ դժվար է, որովհետև մտածում ես, որովհետև այդ կրիտիկական մտածելակերպն ես, վերլուծում ես, հաշվում ես, խաբես, չխաբես եւ այլը, բոլոր առումներով։ Նոր սերնդին օբյեկտիվորեն ինքը շատ ավելի հեշտ է։ Հետևաբար այդ հարթակներում չունենալ ակտիվություն, այդ հարթակներում չունենալ պլատֆորմներ, այդ հարթակներում չանել այն վիզուալիզացիան ու այն մեսեջինգը, որը պետքա տաս իր հաճախորդին կամ գոնե շուկայում, մշտական բնույթ, ինքը նաև կրում է սեզոնային բնույթ, քանի որ մեր ապրանքները նաև ունեն սեզոնային, արդիական պիտի լինես, շատ դեպքերում իհարկե մենք ստիպված ենք բրենդների այդ ստանդարտներով ու գայդերով առաջնորդվել, որովհետև դու չես կարող ինչ ուզել իր ապրանքի հետ անել ու ում դեմքով ուզել անել, որովհետև լոկալ շուկաներում կարող ենք շատ լինի ծիծաղալի, այսինքն սահմանափակումներ ունենք այդ առումով, նախապես նույնիսկ այդ վիզուալները, որ մենք պոստինգ ենք անում, հաստատում է բրենդը, նորը անում ենք, եթե ինքը լոկալ է, եթե չէ բրենդի ուղղակի վիզուալիզացիան վերցնում ենք, իմպլեմենտացնում ենք շուկայում։ Բայց տեսնելով նաև իրանց թվերը, իրանց հաջողությունները, նույն մենք հիմա ֆոլոուերների մասին խոսացինք, Instagram-ի հետևորդները, մենք մեր բրենդների հետևորդների քանակին էլ ուշադրություն դարձնում ու նաև այդ առումով ունենք բենչմարքեր, ինչքան պիտի դնենք թարգետ մեր մարքեթինգի բաժնի դիմաց, որպեսզի տարվա վերջում հասնել այս ցուցանիշին, ինքը ինքնանպատակ չի, ինքը բիզնեսի անբաժանելի մասն է ու բիզնեսին պետք է։ Առանց դրա հիմա մրցակցությունը թվային դաշտում եւս շարունակվում է։ Իհարկե, որտեղ այդտեղ պիտի 10 որակով կոնտենտ, այդտեղ պիտի 10 targeted content, որովհետեւ մրցակիցներն ավելի շատ են։ Այո, այդտեղ են մրցակիցները շատ, հետեւաբար եթե քո կոնտենտը լինի ծիծաղալու, եթե կոնտենտը լինի տհաճ, եթե կոնտենտը լինի չընկալելի հաճախորդի կողմից, բնականաբար դու կորցնելու ես այդ հաճախորդին ու կգնա ինքը այսինքն այն կլասիկ մոդելը, որ Երևանում ձյուն է գալիս, հա, չի կարելի արդեն հրապարակել, որովհետև պարզվում է Երևանում շատ մարդիկ լուսամուտ ունեն եւ կարող են տեսնել, որ ձյուն է գալիս, հա, որովհետև ես իմ համար դա նոնսենս է, միջև այսօր դա ինքը պոպուլյար բան է, էլի, ձյուն է գալիս, բոլոր ընկերությունները համարում են իրենց պարտքը գրել Երևանում ձյուն եկավ, ասում են կոմերցակիցը պատուհանն է, էլի, հա, ձմեռա, պատուհանը հուշեց ինձ, բայց այստեղ մի հատ փոքրիկ պահ կար, ինֆլուենսինգի մասին մենք խոսեցինք, հա, ինֆլուենսերների պահով, ինքը միանշանակ, ինքը աշխատող գործիք է, չենք կարող Ես խոսանայի ռիսկերի մասին խոսենք, որովհետև աշխատելուց բացի մի բան է, երբ որ դու պայմանական բրենդի անունից ինչ-որ բան ես հռչակում, կառավարում ես եւ այլ, լրիվ ուրիշ բան է, երբ որ քո բրենդի կամ ապրանքի կամ ինչ-որ արշավի թեման, էլ չեմ ասում, մի ընկերության ամբողջ տարվա դեմքը պայմանական դառնում է ինչ-որ մարդ, հա, իսկ մարդը եկեք ընդունենք, որ ինքը մարդ է, ամեն դեպքում ինքը ռոբոտ չի, մարդ է, ինքը կարա սխալվի, ինքը կարող է ինչպես ռուսաստանյան դաշտում էր մի հատ եսի ինչ միամիտ երեկույթի գնա, որ պարզվա չպիտի գնար, հա, կամ հակառակը, պիտի գնա չի գնացե, այսինքն իր պահվածքը, իր մոտեցումը ավտոմատ արտացոլվում է արդեն այդ արշավի, բրենդի եւ այլ, այսինքն այն որ ասում մեդալը միշտ երկու կողմ ունի, էլի, ռիսկերի տեսանկյունից ոնց է ունենք Իհարկե, միանշանակ կարծում եմ բիզնեսի մեջ ու կյանքում տենց բան չկա, որ իր ռիսկը զրոյացված լինի, միշտ այդ ռիսկը կա, այդ ռիսկը պետք է հաշվարկել, ընտրությունը իհարկե կատարվում է շատ ուշադիր ու էլի մենք ունենք մարքեթինգ պլան ու մարքեթինգ ստրատեգիա, նույնիսկ ինֆլուենսերների դեմքով, ում հետ ենք համագործակցելու ինչ մասով ու որ պրոդուկտի ու իրանց այդ target audience-ը, այսինքն նայողներն ովքեր են, մենք ունենք 18 տարեկան հաճախորդ, մենք ունենք 35 տարեկան, մենք ունենք 55 տարեկան։ Բնականաբար մի ինֆլուենսերով չես կարող տարգետավորես 18-ին եւ 55-ին։ Այսինքն այդտեղ էլ ունենք սեգմենտավորում։ Այդ ռիսկը կա, իհարկե, եթե ինչ-որ բան սխալվի կամ ինչ-որ վարկանիշի անկում լինի, ինչ-որ ձևով կարող է կամպանիան ռեպուտացիոն այդ կորուստը ունենա,
Շատ կարևոր է այդ ռիսկը գիտակցել, ինքը այնպես չի։ Չէ, բնականաբար ամբողջ թեման այն է, երբ որ մարդիկ հետ ասում են, «Էս ինչ մարդ ինձ քաշեց», ասում չի կարող ինքը քեզ քաշի, ինքը մարդ էր, հա, դու պետք է ընդհանրապես այդ ռիսկը հաշվարկեիր, ոնց որ շատ լավ զրո ռիսկով իմ կարծիքով բզբզ հարց ունենք։ Ինչ ես կարծում, ընկերությունում հոգեբանի ներկայությունը արդյոք անհրաժեշտ է։ Հոգեբանի ներկայությունը կարծում եմ անհրաժեշտ չէ, որովհետև մենեջմենտի կողմից, կառավարիչների կողմից այդ հոգեբանական խարակտերիստիկաները պետք է իմանալ, որպեսզի այդ աշխատակիցներին կառավարել, կարծում եմ դա պարտադիր է։ Այսինքն այստեղ ոչ թե մենք խոսում ենք նամասի, որ հոգեբանը կառավարիչին է պետք առաջերտին։ Նաև որտեղ պետք է հասկանալ, որովհետև հոգեբանի մոտ։ Արսեն ջան, ես շատ շնորհակալ եմ այս անկեղծ մեր քննարկման համար, որովհետև մենք պետք է գիտակցենք, որ ցանկացած նոր սերունդ ինքը միշտ ավելի խելացի է, ասում եմ, դա չի քննարկում։ Միանշանակ։ Ես ասում եմ, եթե նոր սերունդը խելացի չլներ, մարդկությունը ուրիշ ճանապարհով կգնայի։ Էլի երևի սովետական ամբողջ խնդիրը նրա մասին է, որ իրենք մի քիչ ուրիշ մոտեցում ունեն աշխատանքին, ուրիշ մոտեցում ունեն վերաբերմունքին եւ վարքագիծ ունեն եւ այդ ուրիշ վարքագիծը ինքը ոչ լավն է, ոչ վատն է, ինքը ուրիշ անդամ է ու կառավարիչը պարտավոր է իմանալ, ընդունի ու հարգի այդ վարքագիծը ու հասկանա դրա կառավարումը։ Այսինքն այդ հոգեբանական տիպերը մարդում վերաբերմունքը պարտադիր բավականին տարածված երևույթ է այսօր խոշոր ընկերություններում այդ հոգեբանի գործունեությունը, հա, մինիմում դրա մասին մտածելը շատ կարևոր է։ Շատ կարևոր է։ Ես ուրեմն այս մասով ունեմ իմ սեփական ուսումնասիրությունը, իմ սովորելու ընթացքում ու ինքը իմ մատենախոսության, երբ որ ես Բրիտանիայում եմ սովորում, իմ մատենախոսության այս թեման է, դրա համար մեծ մոտիվացիա ունեմ այս առումով խոսալու, բայց կարծում եմ ժամանակ այսօր չի երիքի շատ երկար խոսանք այս մասով, ոնց կառավարել այսօրվա ընկերությունը, հաշվի առնելով նոր սերունդի հարգանքով իրանց բոլոր ասպեկտները։ Միգուցե կարող է իմ համար բացասական, բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ շատ ավելի շատ դրական է, քան թե նախորդին, բայց որ իրանք տարբերվում են ու տարբերվում են կարդինալի, այո, մեր ծնողներից կամ մեր պապերից, դա միանշանակ արդյունքով եթե չափենք, այս սաղ տեխնոլոգիական զարգացումը որ կա, նոր սերունդի ստեղծածն է, քան թե հին, իրանց ավանդը տեղ ավելի մեծ է, հետևաբար իրանք ավելի ուժեղ են, ավելի լավ են, ավելի պրոդուկտիվ են, քան թե հին սերունդը, բայց իրանք ասում եմ բոլոր ուսումնասիրությունները ցույց են տալիս հաշվի առնելով իրանց խարակտերիստիկաները, որ հատուկ կառավարման տեխնիկա, հմտություն պետք է ցուցաբերես նոր սերունդին կառավարելու։ Եթե դուք թվերն էլ նայեք, նույնիսկ այն ամենաուժեղ կամպանիաները Google, Microsoft եւ այլն, իրանց մոտ հոսունությունը հասել է 58-60%-ի, որ երբեք տենց բան չի եղել։ Այդ նշանակում է, որ executive management-ի համար, եթե ուզում ես հոսունությունը կրճատես, ու դա պարտադիր է նաև կամպանիայի արդյունավետ գործելու առումով, նոր սերունդի հանդեպ պիտի ունենաս հատուկ տեխնիկա իրանց հետ աշխատելու, իրանց կառավարելու։ Այլապես անընդհատ սխալվելու ես, իրանք ուղղակի շատ արագ փոխում են կամպանիան, որովհետև էլի ցույց է տալի հետազոտությունը, որ իրանց համար շատ ավելի կարևոր է իրանց մենեջերը, քան թե իրանք որտեղ են աշխատում։ Օրինակ իմ սերունդի համար տենց չէր։ Մեր համար ռեպուտացիոն շատ կարևոր էր դու որտեղ ես աշխատում։ Այո, ընկերությունը։ Շատ հետաքրքիր է։ Բայց հիմա կարող անունը լինի անհայտ մի հատ անուն, բայց ինքը եթե ով է իր թիմ լիդերը, կարևոր է։ Թիմ լիդերը, ինքը մասնակցում է որոշումների կայացմանը, ինքը ճիշտ կոմունիկացվում է, ինքը ճիշտ ժամանակին ֆիդբեք ստանում է եւ այլ, ինքը կլինի լոյալ ու էֆեկտիվ։ Զարգացումը պարտադիր, իրանք անընդհատ ու ասեմ ավելին, զուտ ֆինանսների առումով ամենակիչ այդ attachment-ը աշխատավարձին ունեն նոր սերունդը։ Հավելյալ այլ թեմաներ կան։ Իրանց համար այն արժեքները շատ ավելի կարևոր են, քան թե իրանց աշխատավարձը։ Արսեն ջան, ստիպում ես, որպեսզի մենք ասենք, որ ես շատ կուրախանամ, ուրախ կլինեմ, որ այլ ֆորմատներում, որը որ հայ գործարարների ասոցիացիան կազմակերպում է, հա, անպայման ներգրաված լինես, այս փորձով կիսվես նաև բաց հարթակներում, ինչու, որովհետև շատ կարևոր է, որ թե երիտասարդ գործարարների համար, թե աշխատանքային մեր ուզում եմ ասել աշխատուժ, բայց եկեք ասենք աշխատակիցների եւ թիմակիցների համար կարևոր լինեն այդ
երկխոսությունը, որտեվ իրենք է պետք է գիտակցեն, որ ընկերությունները այտենց միանգամից չեն փոխվելու, իրենք է պետք է պատրաստվեն, կրթվեն, ու այո, հենց այդտեղ մի քիչ բախում կա, բայց բոլորս ճանապարհ ունենք միասին անցնելու։ Էլի լավ բախում է, մրցակցային բախում է։ Ինչ սերունդը մրցում է նոր սերունդի հետ։ Շատ լավ է։ Անցնենք հաջորդ հարցին, որը որ ինքը իր մեջ տրամաբանական շարունակություն այս քննարկման, որովհետև այս հարցի պատրաստման մեջ մասնակցել են նաև ձեր թիմակիցները։ Եվ հարցը ուրեմն մեր հայ մեծերի ուրեմն արտահայտություններն են, հա, ու ինքը այտենց արտահայտություններ են, որոնք որ կարդացվել են, ոնց որ ես կկարդամ ձեր թիմակիցներին, մեր համար շատ կարևոր է ինչքանով եք դուք ձեր թիմակիցների հետ սինխրոնիզացված եւ իրենց կարծիքով որ արտահայտությունը ավելի հոգեհարազատ է, Արսեն, որը որ հիմա կարդանք, ուտեղ արդեն այտենց հետո արդեն տողատակելից կխոսենք։ Գնացինք։ Անհատը չի կարող ապրել առանց հասարակության, ինչպես հասարակությունը առանց անհատի։ Պարույր Սևակ։ Հաջորդը, բախտը մեծ տեր է, բայց լավ բան չի։ Լավ բանը համառությունն է։ Հրանտ Մաթևոսյան։ Հաջորդը, որպեսզի ժողովուրդը քայլի, դու պետք է վազես։ Պարույր Սևակ։ Եվ մարդը պետք է ապրի այնպես, որ իր մայից հետո էլ ապրի։ Հովհաննես Թումանյան։ Եվ այսպես 4 տարբերակ ունենք, հա, որն ավելի տենց մի ձև կպավ, հա, ավելի հոգեհարազատ եղավ։ Հոգեհարազատ է ինձ, անձնապես։ Հա, անձնապես։ Որտեվ թիմակիցները մտածում են այդ տարբերակը ավելի հոգեհարազատ է Արսենին։ Հա, թիմակիցները իմ փոխարեն ընտրել են ինչ հոգեհարազատ։ Մենք այդտեղ զգում ենք։ Բայց ստուգենք, տեսնենք ինչքանով եք դուք։ Նայեք, եթե խոսքը գնաց մեր մեծերից, բնականաբար մեծերի մեջ ընտրություն կատարելը շատ դժվար է։ Մենք չենք ասում որ խոսքն ամենալավը, հա։ Հա, ու բոլոր խոսքերը լավն էր, բոլոր խոսքերը շատ հզոր էր, բայց ընտրությունը իհարկե դժվար է։ Պետք է մեծերից լինես, որ կանաս մեծերի մեջ հեշտ ընտրություն անես։ Ես եթե մեր աշխատակիցներն են փորձել գտնել որը, կընտրեմ 2-ի ու 4-ի միջև։ 2-ն ու 4, այսինքն բախտը մեծ տեր է, բայց լավ բան չի, լավ բանը համառությունն է եւ մարդը պետք է ապրի այնպես, որ իր մայից հետո էլ ապրի, պոլուֆինալում են։ Համառությունը մի քիչ ավելի կապում են բիզնեսի հետ, այն կտորը շատ ավելի շատ բարոյականության։ Եվ որն են կընտրում։ Այդ 2-ից։ Հա, պոլուֆինալում են արդեն։ Ճիշտ եմ ընտրել։ Չենք անում այդպես բան, բայց հա։ Չորրորդը։ Ենթադրում։ Ահա։ Այսեն դեպքերից է, որ ես չեմ ասում, որ սա սխալ պատասխան է, որովհետև արդեն կարելի ասել թիմը գրեթե ճիշտ է գուշակել, որովհետև ընտրված տարբերակը ինքը ֆինալում էր, հա, բայց թիմը մտածում է, որ համառությունն է ավելի։ Ու տրամաբանորեն եթե թիմը բիզնեսի թիմն է, համառության մասին խոսում։ Այսինքն այդ համառությունը քարոզվում է Արսենի կողմից։ Հա, շատ։ Պետք է համառ։ Պոզիտիվ ագրեսիան շատ, որովհետև եթե համառ չեղար, անհնար է բիզնեսը, էլի եմ ասում, շատ կարճ ժամանակում, եթե չվերանա, հաստատ կթուլանա։ Բիզնեսը ինքը սիրում է ագրեսիվություն։ Ես ասում եմ, այսինքն դեպքերից է, որ ես նույնիսկ ուրախ եմ, որ մենք ճիշտ պատասխանը բացի, այսինքն մենք տարբերակ ունենք, որը որ ամբողջովին կպնում այն գաղափարախոսության հետ, որ մենք քարոզում ենք, հա, գործարարի վերաբերյալ, որ գործարարը դա գումար փախցնելու թեմա չի։ Այսինքն երկարատև հարաբերությունների մասին է, դա մրցակցային դաշտ ձևավորելու մասին է, դա հասարակությունը փոխելու մասին է, երկիրը վերափոխելու ու այն տարբերակը որ մենք մասին է, կուլտուրա մենք ժամացույցներից խոսացինք, մինչև մեզ ու մեզանից հետո ես այդ ամբողջը իհարկե մեր վրա չեմ վերցնում, բնականաբար դա էվոլյուցիոնալ է դրան նպաստել, բայց անկեղծորեն մինչև 12 թվական ու 12 թվականից հետո երբ որ թայմը մտավ շուկա, նույնիսկ ժամ կրելու մշակույթը ինչ կրելու մշակույթը, ոնց կրելու մշակույթը, տենց առոգանտություն չհնչի, էականորեն փոխվել է։ Շատ լավ։ Նաև շատ կարևոր է այդ կտորը, որը որ հետոյի մասին էր, հա, այսինքն այդ համբավի մասին էր, որտեվ գործարարը նաև ինչպես ժամանակին հին ջուղայում, հա, այդ պատմությունները որ կային, նոր ջուղայի ներողություն, նա համբավի մասին էր հայ գործարարի, հա, ու այդ
թողել անուն, դա նշանակում ոչ միայն անունի մասին է, հա, այսինքն թողել նաև մարդը աշխատի իր հետ համակարգ ստեղծի, ամեն ինչ իր վրա չկապի եւ իրանից հետո ավարտվի։ Ես էլ կներեք այդ անունը ռեպուտացիան, եթե կոչենք իրան ռեպուտացիա, ես շատ ավելի շատ եմ կարևորում, քան թե նույնիսկ ֆինանսները, որովհետեւ էլի դա թեզա, ընդհանուր առմամբ ընկերությունները, բիզնես ընկերությունների մասնախոսքը ունեն ռիսկ երկու տիպի կորուստի։ Դա ֆինանսական կորուստն է ու ռեպուտացիոն։ Երրորդը չկա։ Նույնիսկ եթե դու ռեպուտացիոն կորուստ ունեցար, ֆինանսական չունեցար, ինքը շատ ավելի մեծ նեգատիվ էֆեկտ է տալու երկարաժամկետ հատվածում, քան թե հակառակը։ Եթե դու ռեպուտացիոն կորուստ չունեցար, կարացար լավ պահես քեզ այդ ռեպուտացիոն մակարդակում, բայց այդ պահին պայմանական պանդեմիա էր, կովիդ էր, բոլոր ընկերությունները ֆինանսական կորուստ էին ունենում։ Շատ մեծ մաս ընկերությունների աշխատում էին ֆինանսական կորուստներին զուգահեռ չունենալ ռեպուտացիոն կորուստ, որովհետև հետո այդ պանդեմիան անվերջ չէր, հետո բոլոր գիտակ մարդիկ, լավ կառավարիչները հասկանում են ռեպուտացիոն կորուստ, որ ունեցար, ֆինանսական կորուստները երբեք կամ շատ դժվար է վերականգնելու կամ չէ։ Ու դա ամենը ռեբրենդինգի խնդիր չի, էլի, բացարձակ ռեբրենդինգով հարցի լուծում։ Արսեն ջան, ավարտին մենք ունենք տենց սիմվոլիկ եկեղեցին կամ նվեր, որտեղ ամեն անգամ երբ որ հանդիպում ես գործարարի կամ գործարար համայնքից ղեկավար անձնակազմին, ամեն անգամ մտածում ես ինչ կարող ես փոխանցել եւ թիմով մտածել ենք, որ մենք պետք է նաեւ փոխանցենք այդ հարցերի ֆորմատը, այ երբ որ թիմը վերադառնաք ձեր թիմ, ու ինչ որ թեմայի շուրջ քննարկում կծավալվի, հա, ոչ թե նկարահանման հաղորդման շուրջ, հա, ես հույս ունեմ, որ հաղորդման շուրջ քննարկումը կծավալվի արդեն on-line հարթակում եւ կարող են մեկնաբանություններում, հա, համաձայնվել, կիսվել, հարցեր փոխանցել, որով միշտ խրախուսում ենք եւ ուրախ ենք։ Ուրեմն վերցել ենք բավականին ոչ շատ լուրջ, հա, երևույթ, որ հորոսկոպն է, եւ արհեստական բանականության միջոցով, հա, առաջադրանքը տրված էր, որպեսզի ձևավորվի Time ընկերության ուրեմն ունիվերսալ հորոսկոպը ամիսներով, թե ամեն ամիս ինչին պետք է ուշադրություն դարձնենք, ինչից խուսափենք եւ այլ եւ այլ, եւ թող սա դառնա այսպեսի տես մի հատ քննարկման առարկա, հա, ու առաջինը տես նախ փոխանցում եմ, երկրորդը կուզենայի մի բառ, որտեղ հիմա մենք ապրիլ ամսվա մեջ ենք, հետաքրքիր կներ ապրիլը, օրինակ, ես չգիտեմ երբ դուրս կգա, հա, բայց ապրիլի հետ կախված օրինակ համընկնում է մի քիչ ընդհանրապես բարձր պիտի կարդամ։ Մի հատ ինչ է ձեզ սպասվում առցանց վաճառքների եւ հավելվածի օգտագործման աճ։ Ինչից է պետք զգուշանալ տեխնիկական խնդիրներից ժամանակին թարմացրեք բոլոր հարթակները։ Խորհուրդ ներդրումներ կատարեք էլեկտրոնային առևտրի փորձառության բարելավման համար։ Ահա բռնելա չէ՞ մի բռնելա չէ փաստորեն ինչ-որ բաներ էս ուրեմն դե մնացած արդեն ասում եք տեսնենք իհարկե սա մի քիչ փորձել ենք ոնց են ասում մենք մեր հերթին չարաճճիություն անել լավ է շնորհակալություն Արսեն ջան այս զրույցի համար բավականին հաճելի էր եւ ասեմ ավելին թող սա դառնա առիթ որպեսզի այլ հարթակներում ձեր խոսքը եւս լսելի լինի մենք բավականին մեծ խնդիր ունենք հաջողված եւ հետաքրքիր կոնտենտը փոխանցել նաեւ ուրեմն երիտասարդ մեր գործարարներին ինչու որ դաշտը ել ավելի մրցակցային սարքենք ինչքան հասկացա մրցակցությունը բոլորս ենք սիրում շնորհակալություն Արսեն ջան ես եմ շնորհակալ շնորհակալություն